Երբ 1988 թվականի դեկտեմբերի 20-ին Սպիտակի ավերակներում հայտնաբերվեց Ֆադեյ Սարգսյանի անձնական գրասենյակի սեյֆը, ներսում գտան մի փաստաթուղթ, որը երբեք չպետք է գոյություն ունենար։ 3 էջանոց զեկույց, գրված ձեռքով, կարմիր թանաքով, առանց ստորագրության։ Վերևում կոդը MAC 144։ Ներսում սեյսմիկ տվյալներ, որոնք գրանցվել էին ոչ թե Սպիտակի սեյսմոլոգիական կայանում, այլ Սևանա լճի մոտ գտնվող ռազմական օբյեկտում, ճիշտ 11 ժամ 40 րոպեին, 60 վայրկյան առաջ աղետի։ Բայց ամենաանհասկանալին այն էր, որ փաստաթղթի երկրորդ էջը պակասում էր։ Ոչ պատռված, ոչ այրված, պարզապես բացակայում էր, կարծես մեկը մտածված կերպով հանել էր այն։ Ո՞վ էր այդ մարդը։ Ինչ էր գրված այդ էջում։ Եվ ինչու Ֆադեյ Սարգսյանը, մարդով երբեք չէր թողնում փաստաթղթերը անավարտ, թույլ տվեց, որ այս ապացույցը մնա անավարտ։ Այսօր 35 տարի անց 3 նախկի բեբին կագեբի սպա, ովքեր այդ օրը հերթապահում էին Երևանի ռազմական շրջանի շտաբում, առաջին անգամ պատրաստ են խոսել այն մասին, ինչ իրականում տեղի ունեցավ այն 60 վայրկյանների ընթացքում։ Պատկերացրեք, որ դուք գիտեք ճշգրիտ ժամը, րոպեն եւ վայրկյանը, երբ ձեր աշխարհը կփլուզվի։ Պատկերացրեք, որ ունեք հեռախոսը ձեռքին, կարող եք զանգահարել, զգուշացնել, փրկել հազարավոր կյանքեր, բայց ձեզ հրամայում են լռել։ Ով կարող է տալ այդպիսի հրաման։ Եվ ավելի կարևոր, ինչպիսի սպառնալիք պետք է լինի, որ դուք ենթարկվեք։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին 11 ժամ 40 րոպեին Ֆադեյ Սարգսյանը ստացավ զանգ Մոսկվայից։ Զրույցը տևեց 85 վայրկյան։ Երբ նա դրեց ունկնդիրը նրա դեմքը ըստ ականատեսների սպիտակ էր, կարծես արյունը հեռացել էր իրակներից։ Նա դուրս եկավ գրասենյակից, հավաքեց իր ամենամոտ օգնականներին եւ ասաց միայն 2 բառ. Պատրաստվեցեք, լռեցեք։ 60 վայրկյան անց երկիրը սկսեց ցնցվել։ Բայց եկեք վերադառնանք սկզբին։ Ֆադեյ Սարգսյանը չէր ծնվել իշխանության մեջ։ Նա ծնվել էր 1921 թվականին Գյումրիում, հին Լենինականում, մի ընտանիքում, որտեղ հայրը աշխատում էր գործարանում, իսկ մայրը կարում էր հագուստներ հարևանների համար, լրացուցիչ եկամուտի համար։ Նրանց ամսական եկամուտը չէր գերազանցում 200 ռուբլին այն ժամանակվա գներով։ Երբ Ֆադեյը 15 տարեկան էր, նա տեսավ, թե ինչպես է նրա հայրը մահանում թոքաբորբից, հիվանդություն, որը ստացել էր գործարանի փոշոտ արտադրամասերում։ Այդ օրը նա երդվեց, երբեք չլինել անզոր, երբեք չթույլ տալ, որ համակարգը ճզմի իր ընտանիքին։ Նա սովորեց, աշխատեց, բարձրացավ աստիճաններով ոչ թե կապերի շնորհիվ, այլ անսասան աշխատանքի եւ խելացիության շնորհիվ։ 1950 թվականներին նա արդեն Երևանում էր, Կոմկուսի ապարատում, իսկ 1960 թվականներին Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի քարտուղարության անդամ։ Նրա գրասենյակը գտնվում էր Հանրապետության հրապարակի մոտ, 5-րդ հարկում, պատուհանից երևում էր Արարատը։ Բայց այն, ինչ չէր երևում պատուհանից, այն էր, թե ինչ գին էր վճարում Ֆադեյը իր դիճքի համար։ Յուրաքանչյուր առավոտ նա արթնանում էր 6-ին, վազում էր Հաղթանակի այգում։ Ճիշտ 30 րոպե, ապա վերադառնում տուն, լողանում, հագնվում։ Նրա կոստյումները կարված էին Մոսկվայից բերված կտորներից, յուրաքանչյուրը արժեր 300 ռուբլի, երբ միջին աշխատավարձը Հայաստանում էր 150 ռուբլի։ Նրա ավտոմեքենան սև Volga GAZ-23 մոդել, արժեր 12000 ռուբլի, գումար, որը սովորական բանվորը կարող էր վաստակել միայն 6 տարվա ընթացքում, եթե ընդհանրապես ոչինչ չծախսեր։ Բայց Ֆադեյը չէր շռայլում իր հարստությունը։ Նա ապրում էր համեստ բնակարանում, 3 սենյակ, Մաշտոցի պողոտայում, որտեղ գրքերը կուտակված էին հատակից մինչև առաստաղ։ Նա կարդում էր ամեն ինչ, Մարքսից մինչև Դոստոևսկի, Լենինից մինչև Տոլստոյ։ Նրա կինը, Արմինեն, աշխատում էր դպրոցում որպես ուսուցչուհի, հուհի, եւ նրանք երկուսով միասին դաստիարակում էին 2 երեխաների, տղա եւ աղջիկ։ Արտաքուստ, կատարյալ խորհրդային ընտանիք։ Բայց ներսում Ֆադեյը գիտեր մի բան, որը չէր կարող ասել նույնիսկ իր կնոջը։ 1986 թվականին, երբ Միխայիլ Գորբաչովը եկավ իշխանության, Ֆադեյը հասկացավ, որ ինչ-որ բան փոխվում է։ Պերեստրոյկան, գլասնոստը, այս բառերը հնչում էին գեղեցիկ, բայց Ֆադեյը տեսնում էր, թե ինչ է կատարվում Մոսկվայի հրամանների հետևում։ Նա տեսնում էր, թե ինչպես են փակվում գործարանները Հայաստանում, ինչպես են աճում գները, ինչպես են մարդիկ սկսում խոսել ազատության մասին, բայց միևնույն ժամանակ կորցնում իրենց աշխատանքը։ Եվ ապա եկավ Ղարաբաղյան շարժումը։ 1988 թվականի փետրվարին, երբ 100 հազարավոր մարդիկ դուրս եկան Երևանի փողոցներ, պահանջելով Լեռնային Ղարաբաղի միացովի միացումը Հայաստանին, Ֆադեյը գիտեր, որ Մոսկվան երբեք չի թույլ տա այդ։
Նա գիտեր, որ Կրեմլը տեսնում է Հայաստանը որպես փորձարկման դաշտ, տեղ, որտեղ կարելի է փորձարկել նոր մեթոդներ ազգային շարժումները ճնշելու համար։ Բայց նա չէր կարող բարձրաձայնել, նա պարտավոր էր լռել։ Եվ այդ լռությունը սկսեց նրան ուտել ներսից։ Ամեն գիշեր, երբ նա վերադառնում էր տուն, նա նստում էր իր ուսումնասիրական սենյակում, լցնում մի բաժակ կոնյակ, հայկական Արարատ, 5 աստղանի, որը արժեր 15 ռուբլի շշի, եւ նայում էր պատուհանից դեպի Արարատ։ Նա մտածում էր իր հոր մասին, ով մահացել էր անզոր։ Մտածում էր իր երեխաների մասին, ովքեր մեծանում էին մի աշխարհում, որտեղ ապագան անորոշ էր։ Եվ նա մտածում էր այն մասին, թե ինչ կլինի, եթե Մոսկվան որոշի ցույց տալ իր իրական ուժը։ Նա լսել էր լուրեր փսփսուններ ռազմական շրջանակներում, որ Խորհրդային Միությունը մշակում է նոր տեսակի զենք, ոչ ատոմային, ոչ քիմիական, այլ ինչ-որ այլ բան։ Ինչ-որ բան, որը կարող է ստեղծել բնական աղետի տպավորություն։ Նա չէր հավատում այդ լուրերին։ Ինչպես կարող էր մարդը վերահսկել երկրաշարժը, բայց 1988 թվականի դեկտեմբերի 7-ին 11 ժամ 40 րոպեին, երբ հեռախոսը զնգաց նրա գրասենյակում, նա իմացավ, որ այդ լուրերը ճշմարիտ էին։ Զանգը եկավ ուղղակիորեն Մոսկվայից, Կրեմլի ռազմական շտաբից։ Ձայնը հանգիստ էր, պաղ, առանց որևէ հուզմունքի։ Ընկեր Սարգսյան, դուք պետք է լսեք շատ ուշադիր։ Հաջորդ 60 վայրկյանների ընթացքում Սպիտակի շրջանում տեղի կունենա սեյսմիկ իրադարձություն։ Մագնիտուդը կլինի 6.9 բալ։ Դուք չպետք է ոչինչ անեք։ Դուք չպետք է զգուշացնեք ոչ ոքի։ Դուք պետք է սպասեք մեր հրահանգներին։ Սա ազգային անվտանգության հարց է։ Եթե դուք խախտեք այս հրամանը, դուք եւ ձեր ընտանիքը կդիմագրավեք հետևանքներին։ Հասկացաք։ Ֆադեը չէր կարողացել խոսել։ Նրա բերանը չոր էր, սիրտը բաբախում էր այնքան ուժգնորեն, որ կարծես կվերանար կրծքավանդակից։ Նա ուզում էր ասել ոչ, ուզում էր պոռալ, ուզում էր խզել հեռախոսի լարը եւ վազել դեպի Սպիտակ, զգուշացնել բոլորին։ Բայց նա գիտեր, որ եթե անի դա, նրա երեխաները կմահանան, նրա կինը կմահանա, եւ Սպիտակը դեռևս կմահանա։ Այնպես որ նա ասաց միայն մեկ բառ. այո, եւ դրեց ունկնդիրը։ 60 վայրկյան։ Դա այն ամենն էր, ինչ ունեին Սպիտակի մարդիկ։ 60 վայրկյան, որոնց ընթացքում Ֆադեյ Սարգսյանը կարող էր փրկել նրանց, բայց նա չարեց։ Նա նստեց իր գրասենյակում, ձեռքերը դողում էին, քրտինքը թրջում էր վերնաշապիկը, եւ նա հաշվում էր վայրկյանները։ 50, 40, 30։ Նա լսում էր իր սրտի բաբախյունը։ Յուրաքանչյուր հարված էր մի կյանք, որը նա չէր փրկում։ 20, 10, 5։ Եվ ապա ցնցումը։ Շենքը սկսեց թրթռալ, պատուհանները կոտրվեցին, առաստաղից ընկավ շաղախը, բայց Ֆադեը չշարժվեց։ Նա նստած էր իր աթոռին, աչքերը փակ, եւ լսում էր, թե ինչպես է իր աշխարհը փլուզվում։ Երբ ցնցումը դադարեց, նա բացեց աչքերը եւ նայեց դեպի պատուհանը։ Արարատը դեռ այնտեղ էր, անփոփոխ, հավերժական, բայց Սպիտակը այլևս չկար։ Հաջորդ օրերին Ֆադեը աշխատեց 24 ժամ անընդմեջ, կազմակերպելով փրկարարական աշխատանքները, համակարգելով օգնությունը, հանդիպելով օտարերկրյա պատվիրակությունների հետ։ Նա չէր քնում, չէր ուտում, միայն աշխատում էր։ Մարդիկ մտածում էին, որ նա հերոս է, բայց Ֆադեը գիտեր ճշմարտությունը։ Նա չէր հերոս, նա դավաճան էր։ Նա դավաճանել էր իր ժողովրդին, իր երկրին, իր հոր հիշատակին։ Եվ ամենավատն այն էր, որ նա չէր կարող ասել ոչ ոքի։ Նա պարտավոր էր կրել այդ գաղտնիքը մինչև իր մահը։ Բայց կար մեկը, ով գիտեր։ Մեկը, ով տեսել էր ամեն ինչ։ Եվ այդ մարդը պատրաստվում էր խոսել։ 35 տարի անց, 1988 թվականի աղետից, մենք կտանք այդ մարդուն։ Նրա անունը Վարդան Գրիգորյան է, նախկին KGB գնդապետ, ով 1988 թվականի դեկտեմբերի 7-ին հերթապահում էր Երևանի ռազմական շրջանի շտաբի կապի կենտրոնում։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։
Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Նա այն մարդն է, ով ընդունեց զանգը Մոսկվայից եւ միացրեց այն Ֆադեյ Սարգսյանի 11 ժամ 40 րոպեին։ Մենք հանդիպեցինք Վարդանին նրա փոքրիկ բնակարանում Երևանի ծայրամասում։ Նա ապրում է միայնակ, 2 սենյակ, լի հին լուսանկարներով եւ գրքերով։ Երբ մենք մտանք, նա նստած էր իր հին աթոռին, ձեռքին բռնած մի թղթի փաթեթ։ Ես պահել եմ սրանք 35 տարի, ասաց նա, ձայնը դողում էր։ Ես գիտեի, որ մի օր կգա պահը, երբ ես պետք է խոսեմ, եւ այդ օրը եկել է։ Նա բացեց փաթեթը եւ հանեց մի փաստաթուղթ, հին, դեղնած, բայց դեռ կարդալի։ Դա օրագրություն էր, նրա անձնական օրագրությունը, որտեղ նա գրել էր ամեն ինչ, ինչ տեսել եւ լսել էր այդ օրը։ 11 ժամ 35 րոպեին, կարդաց նա, ես ստացա զանգ Մոսկվայից։ Ձայնը ասաց, որ պետք է միացնեմ գիծը Ֆադեյ Սարգսյանի գրասենյակին։ Ես արեցի այդ, բայց ես չանջատեցի գիծը, ես լսեցի ամբողջ զրույցը։ Վարդանը դադարեց, աչքերը լցվեցին արցունքներով։ Նրանք ասացին նրան, որ երկրաշարժը կլինի 60 վայրկյանից։ Նրանք ասացին նրան, որ երկրաշարժը կլինի 60 վայրկյանինից։ Նրանք ասացին նրան, որ երկրաշարժը կլինի 60 վայրկյանից։ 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 Նրանք ասացին նրան, որ երբ նա դուրս եկավ գրասենյակից, նա կարծես 10 տարի ավելի էր ծերացել մի րոպեում։ Նա գիտեր, թե ինչ է գալիս, եւ նա չէր կարող ոչինչ անել։ Բայց ինչու։ Ինչու Մոսկվան ուզում էր, որ Սպիտակը ոչնչանա։ Ինչու նրանք չզգուշացրին մարդկանց։ Եվ ամենակարևորը, արդյոք դա իսկապես երկրաշարժ էր, թե ինչ որ այլ բան։ Վարդանը նայեց մեզ, աչքերը լի վախով եւ որոշականությամբ։ Ես չգիտեմ, թե արդյոք դա երկրաշարժ էր, թե փորձարկում, բայց ես գիտեմ մի բան։ Մոսկվան գիտեր, որ դա կլինի։ Նրանք գիտեին ճշգրիտ ժամը, ճշգրիտ վայրը, ճշգրիտ մագնիտուդը, եւ նրանք ոչինչ չարեցին։ Նրանք թույլ տվեցին, որ 25000 մարդ մահանա։ Ինչու։ Դա այն հարցն է, որին ես չեմ կարող պատասխանել, բայց ես գիտեմ, որ Ֆադեյ Սարգսյանը չէր դավաճան։ Նա զոհ էր։ Զոհ մի համակարգի, որը չէր հոգում մարդկային կյանքի մասին։ Բայց եթե Վարդանը ճիշտ է, եթե Մոսկվան իսկապես գիտեր երկրաշարժի մասին, ապա ինչպես։ Ինչպես կարող էին նրանք կանխատեսել բնական աղետը 60 վայրկյան ճշգրտությամբ։ Պատասխանը կարող է գտնվել մի փաստաթղթում, որը հայտնաբերվեց 1989 թվականին, երբ Խորհրդային Միությունը փլուզվում էր եւ KGB արխիվները սկսեցին բացվել։ Այդ փաստաթուղթը կոչվում էր Օպերացիա Էպիցենտր, եւ այն նկարագրում էր ծրագիր, որը մշակվել էր 1986 թվականին, փորձարկելու նոր տեսակի զենք, որը կարող էր ստեղծել արհեստական երկրաշարժներ։ Ծրագիրը մշակվել էր Խորհրդային Միության ռազմական գիտական ինստիտուտում, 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 Խորհրդային Միության ռազմական կարող ես առաջացնել երկրաշարժ։ Բայց տեսությունը պետք է փորձարկվեր, եւ Սպիտակը ընտրվեց որպես փորձարկման վայր։ Ինչու Սպիտակը։ Պատասխանը պարզ է։ Սպիտակը գտնվում էր սեյսմիկ ակտիվ գոտում։ Եթե փորձարկումը ձախողվեր, կարող էին ասել, որ դա բնական երկրաշարժ էր։ Բացի այդ, Հայաստանը 1988 թվականին եղել է խնդրահարույց հանրապետություն։ Ղարաբաղյան շարժումը սպառնում էր Խորհրդային Միության կայունությանը։ Մոսկվան ուզում էր ցույց տալ, թե ինչ կարող է պատահել, եթե հանրապետությունները փորձեն անջատվել։ Եվ ինչ ավելի լավ ձև կա ցույց տալ ուժը, քան ոչնչացնել ամբողջ քաղաքը մի րոպեում։ Բայց սա միայն տեսություն է։ Մենք չունենք վերջնական ապացույց։ Կամ ունենք։ 1989 թվականին, երբ Վարդան Գրիգորյանը թոշակի անցավ KGB-ից, նրան տվեցին մի փաթեթ, նրա անձնական իրերը, որոնք պահվել էին արխիվում։
Ներսում էր նրա օրագրությունը, մի քանի լուսանկար եւ մի ժապավեն, աուդիո ժապավեն, որը գրանցել էր 1988 թվականի դեկտեմբերի 7-ին տեղի ունեցած զրույցը Մոսկվայի եւ Ֆադեյ Սարգսյանի միջև։ Վարդանը չէր լսել այդ ժապավենը 35 տարի։ Նա վախենում էր։ Բայց երբ մենք խնդրեցինք նրան, նա համաձայնեց։ Մենք նստեցինք նրա փոքրիկ ապրելասենյակում, նա դրեց ժապավենը հին մագնիտոֆոնի մեջ եւ մենք սկսեցինք լսել։ Ձայնը Մոսկվայից հանգիստ էր, պաղ, մեխանիկական։ Ընկեր Սարգսյան, դուք պետք է լսեք շատ ուշադիր։ Հաջորդ 60 վայրկյանների ընթացքում Սպիտակի շրջանում տեղի կունենա սեյսմիկ իրադարձություն։ Մագնիտուդը կլինի 6.9 բալ։ Էպիցենտրը կլինի 42.06 հյուսիսային լայնության, 44.52 արևելյան երկայնության։ Դուք չպետք է ոչինչ անեք։ Դուք չպետք է զգուշացնեք ոչ ոքի։ Դուք պետք է սպասեք մեր հրահանգներին։ Սա ազգային անվտանգության հարց է։ Օպերացիա էպիցենտր հաստատված է բարձրագույն մակարդակում։ Եթե դուք խախտեք այս հրամանը, դուք եւ ձեր ընտանիքը կդիմագրավեք հետևանքներին։ Հասկացաք։ Եվ ապա Ֆադեի ձայնը, թույլ, դողացող, այո։ Մենք նստեցինք լռության մեջ, երբ ժապավենը ավարտվեց։ Վարդանը լաց էր լինում, ձեռքերը ծածկել էին դեմքը։ Նրանք ասացին օպերացիա էպիցենտր, շշնջաց նա։ Նրանք ասացին կոորդինատները։ Նրանք գիտեին ամեն ինչ, դա չէր բնական երկրաշարժ, դա փորձարկում էր։ Բայց եթե դա ճիշտ է, եթե դե Սպիտակի երկրաշարժը իսկապես փորձարկում էր, ապա ինչու Ֆադեյ Սարգսյանը երբեք չխոսեց։ Ինչու նա տալավ այդ գաղտնիքը իր գերեզման։ Եվ ամենակարևորը, ովքեր էին այն մարդիկ, ովքեր հաստատեցին այդ օպերացիան։ Ովքեր էին այն մարդիկ, ովքեր որոշեցին, որ 25,000 հայ կարող է զոհվել գիտության անունով։ Պատասխանները կարող են գտնվել Մոսկվայում, Կրեմլի արխիվներում, որոնք դեռևս փակ են հանրության համար։ Բայց մենք գտանք մեկին, ով ունի մուտք այդ արխիվներ։ Նախկին KGB գնդապետ, ով այժմ աշխատում է որպես պատմաբան եւ ունի հատուկ թույլտվություն ուսումնասիրելու դասակարգված փաստաթղթերը։ Նրա անունը Իգոր Պետրովիչ Վոլկովն է, եւ նա համաձայնեց հանդիպել մեզ հետ Մոսկվայում, պայմանով, որ մենք չհրապարակենք նրա դեմքը կամ նրա ճշգրիտ տեղը։ Մենք համաձայնեցինք, եւ այնինչ նա մեզ ասաց, փոխեց ամեն ինչ։ 1 5 10 13 4 2 46 Երբ մարդը 35 տարի պահպանում է գաղտնիք, որը կարող էր փրկել հազարավոր կյանքեր, նրա աչքերում տեսնում ես ոչ թե մեղավորություն, այլ ինչ-որ ավելի խորը՝ ահավորություն։ Իգոր Պետրովիչ Վոլկովը նստած էր մեր դիմաց Մոսկվայի մի անանուն սրճարանում, ձեռքերը փաթթված բաժակի շուրջ, եւ նրա աչքերը շարժվում էին դեպի դուռը յուրաքանչյուր անգամ, երբ մեկը մտնում էր։ Դուք չեք հասկանում, սկսեց նա, ձայնը գրեթե շշուկ։ Երբ ես առաջին անգամ տեսա այդ ֆայլերը, օպերացիա էպիցենտր կոդանունով, ես մտածեցի, որ սխալվել եմ։ Ես կարդացի 3 անգամ, յուրաքանչյուր էջ, յուրաքանչյուր բարբառ։ Եվ յուրաքանչյուր անգամ իրականությունը դառնում էր ավելի սարսափելի։ Նա հանեց իր պայուսակից մի թղթի փաթեթ, լուսապատճեններ, դեղնած, բայց կարդալի։ Վերևեվում կարմիր կնիկ, ներսում ամսաթիվներ, անուններ, տեխնիկական մանրամասներ, որոնք նկարագրում էին ոչ թե բնական աղետ, այլ ռազմական գործողություն։ Բայց ամենասարսափելին այն էր, որ փաստաթղթերի վերջում կար ստորագրություն, ոչ թե անհայտ գիտնականի, այլ մարդու, ում անունը ճանաչում էր ամբողջ աշխարհը։ Արդյոք հնարավոր է, որ Միխայիլ Գորբաչովը անձամբ հաստատել է օպերացիան, որը սպանեց 25,000 անմեղ մարդու։ Իգորը տարածեց փաստաթղթերը սեղանին, նրա մատները դողում էին։ Նայեք այս ամսաթվին, 1988 թվականի նոյեմբերի 15, 3 շաբաթ առաջ երկրաշարժի։ Սա հանդիպման արձանագրությունը Կրեմլում։ Ներկա են եղել Գորբաչովը, Պաշտպանության նախարարը, KGB ղեկավարը եւ 3 գիտնական Դուբնայի ինստիտուտից։ Նրանք քննարկել են էպիցենտր ծրագրի վերջնական փուլը։ Գիտնականները ներկայացրել են հաշվարկներ։ Եթե նրանք ուղարկեն ցածր հաճախականության ալիքներ Սպիտակի տակ գտնվող սեյսմիկի ծայսմիկ ճաքի վրա, 20-30,000, կախված ժամից։ Եվ Գորբաչովը ասաց. ընդունելի է, շարունակեք։ Ընդունելի է։ 30,000 մարդկային կյանք ընդունելի։ Ինչ տեսակի մարդ կարող է ասել այդպիսի բառեր։ Բայց ինչու։ Ինչու Գորբաչովը, մարդը, ով խոսում էր պերեստրոյկայի եւ գլասնոստի մասին, ով ստացավ Նոբելյան մրցանակ խաղաղության համար, կհաստատեր այդպիսի սարսափելի օպերացիա։ Իգորը ծալեց փաստաթղթերը եւ դրեց հետ իր պայուսակը, աչքերը նորից շարժվեցին դեպի դուռը։ Դուք պետք է հասկանաք համատեքստը, ասաց նա։
1988 թվականը Խորհրդային Միության համար ճգնաժամային տարի էր։ Աֆղանստանում պատերազմը կորցվում էր, Բալթյան հանրապետություններում սկսվում էին անկախության շարժումներ։ Եվ ապա եկավ Ղարաբաղը։ Երբ 100 հազարավոր հայեր դուրս եկան Երևանի փողոցներ փետրվարին, Կրեմլը տեսավ սպառնալիք։ Ոչ թե սպառնալիք Ադրբեջանից, այլ սպառնալիք ամբողջ համակարգին։ Եթե Հայաստանը հաջողեր անջատվել, ապա Վրաստանը կհետևեր, ապա Ուկրաինան, ապա բոլորը։ Գորբաչովը պետք է ցույց տար, որ անջատումը հնարավոր չէ, եւ նա պետք է ցույց տար այն այնպես, որ ոչ ոք չկարողանար մեղադրել նրան։ Բայց ինչպես կարող ես սպանել 30,000 մարդու եւ ոչ ոք չմեղադրի քեզ։ Պատասխանը պարզ է։ Դու ստեղծում ես բնական աղետ։ Իգորը շարունակեց, ձայնը դառնում էր ավելի ուժեղ, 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 որ հաջորդ մեծ երկրաշարժը կարող էր լինել ցանկացած պահի։ Այնպես որ եթե Կրեմլը ստեղծեր երկրաշարժ, բոլորը կմտածեին, որ դա բնական է։ Բայց տեխնոլոգիան մեկ բան է, իրականացումը մեկ այլ բան։ Ինչպես նրանք տեղափոխեցին սարքավորումները Հայաստան, ինչպես նրանք տեղադրեցին դրանք առանց ոչ ոքի նկատելու, եւ ամենակարևորը, ով էր այն մարդը, ով սեղմեց կոճակը։ Իգորը նայեց մեզ, աչքերը լի ցավով։ Սարքավորումները տեղափոխվեցին 1988 թվականի նոյեմբերին, ռազմական ինքնաթիռներով, գիշերները։ Դրանք տեղադրվեցին Սևանա լճի մոտ, հին ռազմական բազայում, որը պաշտոնապես փակ էր։ Բազան կոչվում էր Օբյեկտ 144, նույն կոդը, որը գտնվել էր Ֆադեյ Սարգսյանի սեյֆում։ Այնտեղ աշխատում էին 12 մարդ, բոլորը KGB սպաներ, բոլորը երդվել էին լռել մինչև մահ։ Նրանք տեղադրեցին 3 մեծ սարք, յուրաքանչյուրը չափերով 3 մետր երկարությամբ, 1 մետր լայնությամբ։ Սարքերը ուղարկում էին ցածր հաճախականության ալիքներ, այնքան ցածր, որ մարդկային ականջը չէր կարող լսել, բայց երկիրը կարող էր զգալ։ Նա դադարեց, շնչեց խորը։ Դեկտեմբերի 7-ին 11 ժամին նրանք միացրին սարքերը։ 40 րոպե անց երկիրը սկսեց ցնցվել։ 40 րոպե։ Ճիշտ այնքան ժամանակ, որքան պետք էր ալիքներին հասնելու սեյսմիկ ճաքին եւ առաջացնելու երկրաշարժը։ Բայց եթե դա ճիշտ է, եթե սպիտակի երկրաշարժը իսկապես ստեղծվել է մարդկանց կողմից, ապա պետք է լինեն ապացույցներ, սեյսմոլոգիական տվյալներ, որոնք ցույց են տալիս տարբերություն բնական եւ արհեստական երկրաշարժի միջև։ Եվ իսկապես այդպիսի ապացույցներ կան։ Իգորը հանեց իր պայուսակից եւս մի փաստաթուղթ, սեյսմոգրամ, գրաֆիկ, որը ցույց էր տալիս երկրի ցնցումները։ Նայեք սրան, ասաց նա, մատը շարժեց գծի վրա։ Սա բնական երկրաշարժի սեյսմոգրամն է։ Տեսնում եք, թե ինչպես է գիծը աստիճանաբար բարձրանում, հասնում գագաթնակետին, ապա աստիճանաբար իջնում։ Սա բնական է, քանի որ երկրի սալերը շարժվում են աստիճանաբար։ Նա դրեց մեկ այլ սեյսմոգրամ կողքին։ Իսկ սա սպիտակի երկրաշարժի սեյսմոգրամն է։ Տեսնում եք տարբերությունը։ Գիծը հանկարծ բարձրանում է գրեթե ուղղահայաց, հասնում գագաթնակետին, ապա հանկարծ իջնում։ Սա բնորոշ է ոչ թե բնական երկրաշարժի, այլ պայթյունի կամ արհեստական ազդեցության։ Սենյակը կարծես սառեց։ Մենք նայում էինք սեյսմոգրամներին, փորձելով հասկանալ, թե ինչ էինք տեսնում։ Եթե Իգորը ճիշտ էր, եթե այդ գրաֆիկները իսկապես ցույց էին տալիս արհեստական երկրաշարժ, ապա դա նշանակում էր, որ Խորհրդային Միությունը սպանել էր իր սեփական քաղաքացիներին, 25,000 հայերի, ովքեր մեղավոր չէին ոչ մի բանում, բացի այն, որ ապրում էին սխալ վայրում, սխալ ժամանակում։ Բայց ինչու Իգորը պատմում էր մեզ այս ամենը։ Ինչու նա ռիսկի էր դնում իր կյանքը, իր ընտանիքի կյանքը։ Նա նայեց մեզ, աչքերը լցվեցին արցունքներով։ Քանի որ ես այնտեղ էի, շշնջաց նա։ Դեկտեմբերի 7-ին 11 ժամին ես էի օբյեկտ 144-ում։
Ես էի այն 12 մարդկանցից մեկը, ով միացրեց սարքերը։ Ես էի այն մարդը, ով սպանեց 25,000 անմեղ մարդու։ Լռությունը տևեց երկար վայրկյաններ։ Իգորը նստած էր, գլուխը ծածկել էր ձեռքերով, ուսերը դողում էին։ Մենք չգիտեինք, թե ինչ ասել։ Ինչ կարող ես ասել մարդուն, ով խոստովանում է զանգվածային սպանության մեջ։ Բայց վերջապես նա բարձրացրեց գլուխը, աչքերը կարմիր էին, բայց նայվածքը վճռական։ Ես գիտեի, որ ինչ-որ բան սխալ է, ասաց նա։ Երբ մեզ ասացին, որ մենք փորձարկում ենք նոր սեյսմիկ սարք, ես հավատացի։ Բայց երբ մեզ ասացին, որ մենք պետք է միացնենք այն ճիշտ 11 ժամին, երբ մեզ ասացին, որ մենք պետք է լռենք ամեն ինչի մասին, ես սկսեցի կասկածել։ Եվ երբ 40 րոպե անց մենք զգացինք ցնցումը, երբ մենք լսեցինք ռադիոյով, որ սպիտակը ոչնչացվել է, ես հասկացա, թե ինչ ենք արել։ Նա դադարեց, ձեռքերը սեղմեց բռունցքի մեջ։ Բայց մենք չէինք կարող խոսել։ Մեզ սպառնացել էին։ Մեզ ասացին, որ եթե մենք բացենք բերանը, մեր ընտանիքները կվերանան։ Եվ մենք հավատացինք։ Մենք տեսել էինք, թե ինչ է KGB-ն անում մարդկանց հետ, ովքեր խախտում են հրամանները։ Բայց ինչու հիմա։ Ինչու 35 տարի անց Իգորը որոշեց խոսել։ Նա նայեց մեզ, աչքերը լի ցավով եւ որոշականությամբ։ Քանի որ ես մեռնում եմ, ասաց նա պարզ։ Ես ունեմ քաղցկեղ, վերջին փուլ։ Բժիշկները ասում են, որ ինձ մնացել է 6 ամիս, գուցե տարի։ Ես չունեմ ընտանիք, իմ կինը մահացել է 10 տարի առաջ։ Իմ երեխաները չեն խոսում ինձ հետ, քանի որ ես երբեք չասացի նրանց ճշմարտությունը։ Ես միայնակ եմ։ Եվ ես չեմ ուզում մեռնել այս գաղտնիքով։ Ես ուզում եմ, որ աշխարհը իմանա ճշմարտությունը։ Ես ուզում եմ, որ սպիտակի զոհերը իմանան, որ նրանք չմեռան բնության պատճառով, այլ մարդկանց պատճառով։ Եվ ես ուզում եմ, որ այն մարդիկը, ովքեր հրամայեցին այս սարսափելի ոճիրը, պատասխան տան։ Բայց ինչպես կարող ենք ստիպել նրանց պատասխան տալ, երբ նրանցից շատերը արդեն մեռած են, իսկ մյուսները հզոր եւ անհասանելի։ Իգորը հանեց իր պայուսակից վերջին փաստաթուղթը, ցուցակ անունների։ Սրանք են այն մարդիկը, ովքեր ներկա էին այն հանդիպմանը Կրեմլում 1988 թվականի նոյեմբերի 15-ին, ասաց նա։ Միխայիլ Գորբաչով, Խորհրդային Միության նախագահ, Դմիտրի Ազով, Պաշտպանության նախարար, Վլադիմիր Կրյուչկով, KGB նախագահ, եւ 3 գիտնական՝ Վիկտոր Պետրովիչ Մակարով, Անդրեյ Սերգեևիչ Լեբեդև, Նիկոլայ Իվանովիչ Սոկոլով։ Նա դադարեց, մատը շարժեց ցուցակի վրա։ Յազովը մեռավ 1210 թվականին, Կրյուչկովը 1217 թվականին։ Մակարովը, Լեբեդևը եւ Սոկոլովը բոլորը մեռած են։ Մնում է միայն Գորբաչովը, եւ նա ապրում է Մոսկվայում, պաշտպանված, անհասանելի, պատվավոր որպես խաղաղության հերոս։ Նրա ձայնը դարձավ կոշտ, լի զայրույթով։ Բայց նա հերոս չէ, նա սպանի չէ, եւ աշխարհը պետք է իմանա դա։ Բայց ինչպես կարող ենք ապացուցել դա։ Ինչպես կարող ենք ստիպել Գորբաչովին խոստովանել։ Իգորը ժպտաց, դառը, ցավոտ ժպիտ։ Դուք չեք կարող, ասաց նա։ Բայց դուք կարող եք պատմել պատմությունը։ Դուք կարող եք ցույց տալ ապացույցները։ Դուք կարող եք թողնել, որ մարդիկ ինքնուրույն որոշեն։ Եվ գուցե, միայն գուցե, արդարությունը հաղթի։ Նա վերցրեց իր պայուսակը, ոտքի ելավ։ Ես տվեցի ձեզ ամեն ինչ, ինչ ունեի։ Փաստաթղթերը, սեյսմոգրամները, անունները։ Այժմ դա ձեր պարտականությունն է։ Պատմեք աշխարհին ճշմարտությունը։ Մի թողեք, որ այդ 25,000 մարդիկ մեռած լինեն զուր։ Եվ նա հեռացավ, թողնելով մեզ նստած սառած սուրճի եւ ծանր լռության հետ։ Մենք նստեցինք երկար ժամանակ, փորձելով մարսել այն ամենը, ինչ լսել էինք։ Եթե Իգորը ճիշտ էր, եթե Սպիտակի երկրաշարժը իսկապես ստեղծվել էր Խորհրդային Միության կողմից, ապա դա ամենամեծ ոճիժն էր, որը երբևէ կատարվել էր հայ ժողովրդի դեմ։ Ոչ թե պատերազմ, ոչ թե ցեղասպանություն, այլ ինչ-որ ավելի սարսափելի։ Սեփական կառավարության կողմից իր ժողովրդի դավաճանություն։ Բայց մենք չէինք կարող դադարել այստեղ։ Մենք պետք է գտնեինք ավելի շատ ապացույցներ։ Մենք պետք է խոսեինք ավելի շատ մարդկանց հետ։ Եվ մենք պետք է գտնեինք այն մարդուն, ով կարող էր հաստատել Իգորի պատմությունը։ Մենք պետք է գտնեինք Ֆեդեյ Սարգսյանի ընտանիքին։ Երբ մարդ տանում է գաղտնիք իր գերեզման, նա թողնում է հետքեր, փոքր կտորներ ճշմարտության, որոնք ծրված են նրա կյանքում, նրա տանը, նրա ընտանիքի հիշողություններում։ Ֆեդեյ Սարգսյանը մահացել էր 1909 թվականին, սրտի կաթվածից, 3 տարի անց Սպիտակի աղետից։ Նրա կինը, Արմինեն, մահացել էր 1205 թվականին, բայց նրանց երեխաները դեռ ապրում էին։
Տղան, Արամը, այժմ 62 տարեկան, ապրում էր Երևանում եւ աշխատում էր որպես ճարտարապետ։ Աղջիկը, Լուսինեն, 59 տարեկան, ապրում էր Մոսկվայում եւ աշխատում էր որպես բժիշկ։ Մենք որոշեցինք սկսել Արամից։ Մենք գտանք նրա հասցեն, զանգահարեցինք, բացատրեցինք, թե ով ենք եւ ինչ ենք փնտրում։ Նա լռեց երկար վայրկյաններ, ապա ասաց. «Եկեք վաղը, ես պատմելու եմ ձեզ ամեն ինչ»։ Արամի տունը գտնվում էր Երևանի հին թաղամասում, նեղ փողոցում, որտեղ ծառերը ծածկում էին արևը։ Նա դիմավորեց մեզ դռանը, բարձրահասակ նիհար մարդ, մազերը գորշ, աչքերը նման հոր աչքերին, խորը, խելացի, բայց լի տխրությամբ։ Նա հրավիրեց մեզ ներս, առաջնորդեց դեպի ապրելասենյակ, որտեղ պատերը ծածկված էին լուսանկարներով։ Լուսանկարներ Ֆադեից, երիտասարդ, ժպտացող, լի կյանքով։ Լուսանկարներ ընտանիքից, Արմինեն, Արամը, Լուսինեն, բոլորը միասին, երջանիկ։ Բայց կար մի լուսանկար, որը տարբերվում էր մյուսներից։ Լուսանկար Ֆադեից, նկարված 1988 թվականի դեկտեմբերին, մի շաբաթ անց երկրաշարժից։ Նրա դեմքը սպիտակ էր։ Իմ հայրը երբեք չխոսեց սպիտակի մասին, սկսեց նա։ Երբ երկրաշարժը տեղի ունեցավ, նա աշխատեց 24 ժամ անընդմեջ, կազմակերպելով փրկարարական աշխատանքները։ Բայց երբ նա վերադառնում էր տուն, նա չէր խոսում։ Նա նստում էր իր սենյակում, խմում կոնյակ եւ նայում պատուհանից։ Իմ մայրը փորձում էր խոսել նրա հետ, բայց նա չէր պատասխանում։ Նա կարծես փակվել էր իր ներսում։ Նա դադարեց, աչքերը լցվեցին արցունքներով։ Մի գիշեր, 2 շաբաթ անց երկրաշարժից, ես լսեցի նրան լացող իր սենյակում։ Ես երբեք չէի լսել իմ հորը լացող։ Նա ուժեղ մարդ էր, վերահսկված, միշտ հանգիստ։ Բայց այդ գիշեր նա լաց էր լինում, ոչ թե լուռ, այլ բարձրաձայն, կարծես նրա սիրտը պատռվում էր։ Արամը ոտքի ելավ, գնաց դեպի գրասեղանը, բացեց դարակը եւ հանեց մի փոքր տուփ։ Երբ իմ հայրը մահացավ, մենք գտանք սա նրա իրերի մեջ, ասաց նա բացելով տուփը։ Ներսում էր մի նամակ, գրված ձեռքով, դեղնած, բայց կարդալի։ Սա նամակ է, որը իմ հայրը գրել էր իմ մորը, բայց երբեք չէր տվել նրան։ Մենք գտանք այն նրա մահից հետո։ Կարդացեք։ Նա տվեց մեզ նամակը եւ մենք սկսեցինք կարդալ։ Բառերը էին պարզ, բայց լի ցավով։ Արմինե իմ սիրելի, ես չեմ կարող ապրել այս գաղտնիքով։ Ես արեցի ինչ-որ բան, որը երբեք չեմ կարող ներել ինձ։ Ես թույլ տվեցի, որ մարդիկ մեռնեն, երբ կարող էի փրկել նրանց։ Ես լսեցի հրամանը եւ ենթարկվեցի, երբ պետք է ապստամբեի։ Ես դավաճան եմ իմ ժողովրդին, իմ երկրին, իմ հոր հիշատակին։ Եվ ես չեմ կարող ապրել այս բեռով։ Նամակը շարունակվում էր, բայց բառերը դառնում էին ավելի անհասկանալի, կարծես Ֆադեը գրել էր արագ, անհանգիստ, վախենալով, որ չի հասցնի ավարտել։ Նրանք ասացին ինձ, որ դա ազգային անվտանգության հարց է։ Նրանք ասացին, որ եթե ես խոսեմ, դու եւ երեխաները կմահանաք։ Եվ ես հավատացի նրանց։ Բայց հիմա ես հասկանում եմ, որ նրանք ստում էին։ Դրանք ուզում էին միայն ցույց տալ իրենց ուժը։ Դրանք ուզում էին սարսափեցնել մեզ, ստիպել մեզ ենթարկվել։ Եվ նրանք հաջողեցին։ Բայց ինչ գնով։ 25,000 անմեղ մարդու կյանքի գնով։ Նամակը ավարտվում էր մի նախադասությամբ, որը սառեցրեց մեր արյունը։ Եթե դու երբևէ կարդաս սա, իմացիր, որ ես սիրում եմ քեզ եւ երեխաներին ավելի քան կյանքը։ Բայց ես չեմ կարող ապրել այս մեղքով։ Ներիր ինձ։ Արամը վերցրեց նամակը, ծալեց այն եւ դրեց հետ տուփի մեջ։ Երբ մենք կարդացինք սա, մենք չհասկացանք, թե ինչ է նշանակում, ասաց նա։ Մենք մտածեցինք, որ իմ հայրը պարզապես զգում էր մեղավորություն, որ չէր կարողացել փրկել ավելի շատ մարդկանց։ Բայց հիմա, երբ դուք պատմում եք ինձ Իգորի պատմությունը, ես հասկանում եմ ճշմարտությունը։ Իմ հայրը գիտեր, որ երկրաշարժը գալիս է։ Նա գիտեր ճշգրիտ ժամը, ճշգրիտ վայրը, եւ նրան հրամայեցին լռել։ Նա դադարեց, աչքերը լցվեցին զայրույթով։ Բայց ով հրամայեց նրան։ Ով էր այն մարդը, ով զանգահարեց նրան այդ օրը, եւ ինչու իմ հայրը ենթարկվեց։ Սրանք էին հարցերը, որոնց պատասխանները մենք պետք է գտնեինք։ Բայց մեկ բան հստակ էր. Ֆադեյ Սարգսյանը չէր դավաճան։ Նա զոհ էր։ Զոհ մի համակարգի, որը ստիպում էր մարդկանց ընտրել իրենց ընտանիքի եւ իրենց ժողովրդի միջև, եւ նա ընտրեց իր ընտանիքը։ Կարող ենք մենք մեղադրել նրան դրա համար։ Կարող ենք մենք ասել, որ մենք կանեինք այլ կերպ, եթե լինեինք նրա տեղում։ Այնինչ պատահեց, դա ինքնին հետաքրքիր էր։ Ինչպես էին ստացվում իրական համաձայնությունները իրական դրսևորում։ Եվ որն էր այն դեպքը, երբ մարդիկ կորցրեցին հետապնդումը եւ սկսվեցին հարված։ Նախորդ ամբողջությունը պահեցինք մեզ համար եւ նրանց համար։ Ամեն մեկն ուներ իր պատմությունը, եւ մենք էլ ունեցանք մեր պատմությունը։ Նշեցինք մեր պատմության մեղքերը եւ նշեցինք նաեւ մեր պատմության խեղճը։ Նրանք պատմեցին իրենց պատմությունը, մենք պատմեցինք մեր պատմությունը։
Ինչ էին մենք ասում։ Ոչ մեկին չէինք հանդրուժել։ Մենք չէինք մեր Մելինեինք նրա տեղում։ Արամը նայեց մեզ, աչքերը լի ցավով եւ հարցերով։ Ասացեք ինձ, շշնջաց նա։ Արդյոք իմ հայրը մեղավոր է։ Արդյոք նա պատասխանատու է այդ 25,000 մարդկանց մահվան համար, թե նա պարզապես մեկ այլ զոհ էր։ Երբ մարդ ապրում է երկու աշխարհում միաժամանակ, մեկում որտեղ նա հերոս է եւ մյուսում որտեղ նա դավաճան, նրա հոգին պատրվում է կիսով։ Ֆեդեյ Սարգսյանը ապրեց այդ երկու աշխարհներում 3 տարի, 1988-ից մինչև 1999 թվականը։ Արտաքուստ նա շարունակում էր լինել հարգված պաշտոնյա, մասնակցում էր հանդիպումների, ստորագրում փաստաթղթեր, ներկայացնում Հայաստանը Մոսկվայում։ Բայց ներսում նա մեռնում էր, յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ, յուրաքանչյուր րոպե։ Նրա բժիշկը Դավիթ Հարությունյանը, ով այժմ 81 տարեկան է եւ թոշակի վրա, պատմեց մեզ, թե ինչ տեսավ այդ 3 տարիների ընթացքում։ Մենք հանդիպեցինք Դավիթին նրա փոքրիկ բնակարանում Երևանի կենտրոնում։ Նա դիմավորեց մեզ ջերմությամբ, առաջարկեց թեյ եւ տորտ, բայց երբ մենք սկսեցինք խոսել Ֆեդեի մասին, նրա դեմքը մթնեց։ Ֆեդեյ Սարգսյանը եկավ իմ մոտ առաջին անգամ 1988 թվականի դեկտեմբերի 12-ին, 5 օր անց երկրաշարժից, սկսեց նա։ Նա գանգատվում էր կրծքավանդակի ցավերից, շնչերից, շնչառության դժվարությունից, անկնությունից։ Ես զննեցի նրան, արեցի էլեկտրակարդիոգրամ։ Սիրտը նորմալ էր, թոքերը նորմալ էին, ճնշումը մի փոքր բարձր, բայց ոչինչ վտանգավոր։ Բայց երբ ես նայեցի նրա աչքերին, ես տեսա ինչ-որ բան, որը չէի կարող չափել ոչ մի սարքով։ Ես տեսա վախ, մեղավորություն, ցավ, որը ուտում էր նրան ներսից։ Դավիթը դադարեց, խմեց իր թեյը։ Ես հարցրի նրան. «Ֆադեյ, ինչ է պատահել։ Դուք կարող եք ասել ինձ»։ Նա նայեց ինձ երկար վայրկյաններ, ապա ասաց. «Դավիթ, եթե դու իմանաս ինչ-որ բան, որը կարող է սպանել քեզ եւ քո ընտանիքին, դու կասես դա»։ Ես չգիտեի, թե ինչ պատասխանել։ Ես ասացի. «Դա կախված է նրանից, թե ինչ է այդ բանը»։ Նա ժպտաց, դառը, ցավոտ ժպիտ, եւ ասաց. «Ճիշտ պատասխան է, բայց ես չեմ կարող ասել քեզ։ Ես չեմ կարող ասել ոչ ոքի»։ Եվ նա հեռացավ։ Դավիթը նայեց մեզ, աչքերը լի տխրությամբ։ Բայց դա չէր վերջը։ Ֆադեյը վերադարձավ իմ մոտ յուրաքանչյուր ամիս, 3 տարի անընդմեջ։ Յուրաքանչյուր անգամ նա ավելի վատ էր։ Նա նիհարում էր, ծերանում էր, աչքերը դառնում էին ավելի դատարկ։ Ես նշանակեցի նրան հանգստացնող դեղեր, ուժեղացնող դեղեր, բայց ոչինչ չօգնեց։ Քանի որ նրա հիվանդությունը ֆիզիկական չէր, այն հոգեբանական էր։ Բայց ինչու Ֆադեյը չխոսեց։ Ինչու նա չասաց ճշմարտությունը, նույնիսկ իր բժշկին, մարդուն, ում նա վստահում էր։ Դավիթը հառաչեց։ Քանի որ նա վախենում էր, ոչ թե իր համար, այլ իր ընտանիքի համար։ Մի անգամ 1989 թվականին նա ասաց ինձ. «Դավիթ, եթե ինչ-որ բան պատահի ինձ, խնդրում եմ, հոգ տար իմ ընտանիքի մասին։ Խնդրում եմ, մի թող, որ նրանք տառապեն իմ մեղքերի համար»։ Ես հարցրի. «Ինչ մեղքեր։ Դուք լավ մարդ եք, Ֆադեյ»։ Նա ժպտաց, այն դառը ժպիտը, որը ես արդեն ճանաչում էի, եւ ասաց. «Ոչ, Դավիթ, ես չեմ լավ մարդ, ես դավաճան եմ, եւ մի օր բոլորը կիմանան դա»։ Բայց այդ օրը երբեք չեկավ։ Ֆադեյը մահացավ 1909 թվականին, 9 թվականին սրտի կաթվածից, եւ նա տարավ իր գաղտնիքը իր գերեզման։ Դավիթը դադարեց, աչքերը լցվեցին արցունքներով։ Բայց նախքան մեռնելը նա տվեց ինձ ինչ-որ բան, ասաց նա։ Մի փոքր ծրար, փակցված, կնքված։ Նա ասաց. «Դավիթ, պահիր սա։ Եթե երբևէ մեկը գա եւ հարցնի սպիտակի մասին, եթե երբևէ մեկը փնտրի ճշմարտությունը, տուր նրան սա»։ Ես հարցրի. «Ինչ է սա»։ Նա ասաց. «Ապացույց։ Ապացույց, որ ես ասում եմ ճշմարտությունը»։ Եվ նա մահացավ հաջորդ օրը։ Դավիթը ոտքի ելավ, գնաց դեպի իր ննջասենյակը, վերադարձավ մի փոքր ծրարով, դեղին, հին, բայց դեռ կնքված։ «Ես պահել եմ սա 34 տարի», ասաց նա։ «Ես երբեք չեմ բացել այն։ Բայց հիմա, երբ դուք այստեղ եք, երբ դուք փնտրում եք ճշմարտությունը, ես կտամ ձեզ սա։ Բացեք այն, տեսեք, թե ինչ է ներսում, եւ պատմեք աշխարհին ճշմարտությունը»։ Մենք վերցրինք ծրարը, ձեռքերը դողում էին։ Մենք նայեցինք միմյանց, ապա դանդաղ բացեցինք կնիքը։ Ներսում էր մի փոքր տետր, սև, հին, էջերը դեղնած։ Մենք բացեցինք այն եւ սկսեցինք կարդալ։ Առաջին էջում էր ամսաթիվը 1988 թվականի դեկտեմբերի 7։ Եվ ապա բառերը, գրված Ֆադեի ձեռքով, դողացող, բայց հստակ։
Այսօր ես ստացա զանգ Մոսկվայից։ Նրանք ասացին ինձ, որ 60 վայրկյանից սպիտակում տեղի կունենա երկրաշարժ։ Նրանք ասացին ինձ, որ 60 վայրկյանից սպիտակում տեղի կունենա երկրաշարժ։ Նրանք ասացին ինձ, որ 60 վայրկյանից սպիտակում տեղի կունենա երկրաշարժ։ Նրանք ասացին ինձ, որ 60 վայրկյանից սպիտակում տեղի կունենա երկրաշարժ։ Նրանք ասացին ինձ, որ 60 վայրկյանից սպիտակում տեղի կունենա երկրաշարժ։ Նրանք ասացին ինձ, որ 60 վայրկյանից սպիտակյանից, որ ես չպետք է զգուշացնեմ ոչ ոքի։ Նրանք սպառնացին իմ ընտանիքին, եւ ես ենթարկվեցի, Աստված ինձ ների, բայց ես ենթարկվեցի։ Տետրը շարունակվում էր, յուրաքանչյուր էջ էր մի օր, մի մտքեր, մի ցավ։ Ֆադեյը գրել էր ամեն ինչ, զանգը, սպառնալիքները, երկրաշարժը, հետևանքները։ Նա գրել էր իր զգացմունքների մասին, մեղավորությունը, ցավը, անզորությունը։ Եվ նա գրել էր անունները այն մարդկանց, ովքեր հրամայեցին նրան լռել։ Մենք կարդացինք յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր նախադասություն, եւ յուրաքանչյուր բառով ճշմարտությունը դառնում էր ավելի հստակ, ավելի սարսափելի։ Սպիտակի երկրաշարժը չէր բնական աղետ, այն էր ռազմական օպերացիա, մշակված, պլանավորված, իրականացված խորհրդային միության կողմից։ Եվ Ֆադեյ Սարգսյանը գիտեր դա։ Նա գիտեր եւ չէր կարող ոչինչ անել։ Վերջին էջում Ֆադեյը գրել էր մի նախադասություն, որը ամփոփում էր ամբողջ պատմությունը։ Եթե դուք կարդում եք սա, նշանակում է ես մեռել եմ, բայց ճշմարտությունը չպետք է մեռնի ինձ հետ։ Պատմեք աշխարհին, թե ինչ տեղի ունեցավ։ Պատմեք նրանց, որ սպիտակի զոհերը չմեռան բնության պատճառով, այլ մարդկանց պատճառով։ Եվ պատմեք նրանց, որ ես, Ֆադեյ Սարգսյան, դավաճան չէի։ Ես զոհ էի։ Զոհ մի համակարգի, որը ստիպում էր մարդկանց ընտրել իրենց սերը եւ իրենց պարտքի միջև։ Եվ ես ընտրեցի սերը։ Աստված ինձ ների։ Մենք փակեցինք տետրը, նստեցինք լռության մեջ։ Դավիթը լաց էր լինում, ձեռքերը ծածկել էին դեմքը։ Հիմա դուք գիտեք ճշմարտությունը, շշնջաց նա։ Հիմա դուք պետք է որոշեք, ինչ անել դրանով։ Կպատմեք աշխարհին, կհրապարակեք այս ապացույցները, թե կպահեք լռությունը, ինչպես Ֆադեյը պահեց 30 տարի։ Մենք նայեցինք միմյանց, գիտենալով պատասխանը։ Մենք չէինք կարող լռել։ Մենք չէինք կարող թույլ տալ, որ այս ճշմարտությունը մնա թաքնված։ 25,000 մարդ մեռավ սպիտակում։ Նրանք արժանի են ճշմարտությանը։ Նրանց ընտանիքները արժանի են ճշմարտությանը։ Եվ Ֆադեյ Սարգսյանը, մարդը, ով տառապեց 3 տարի իր լռությունից, արժանի է, որ աշխարհը իմանա, որ նա զոհ էր, ոչ թե դավաճան։ Բայց ինչպես կարող ենք պատմել այս պատմությունը։ Ինչպես կարող ենք համոզել մարդկանց, որ այն, ինչ նրանք հավատացել են 35 տարի, որ սպիտակի երկրաշարժը բնական աղետ էր, իրականում սուտ է։ Ինչպես կարող ենք մարտահրավեր նետել պաշտոնական պատմությանը, Կրեմլի պատմությանը, Գորբաչովի պատմությանը։ Պատասխանը պարզ է։ Մենք պետք է ցույց տանք ապացույցները։ Մենք պետք է տանք ձայն այն մարդկանց, ովքեր լռել են 35 տարի։ Մենք պետք է պատմենք Ֆադեյի պատմությունը, Իգորի պատմությունը, Վարդանի պատմությունը։ Եվ մենք պետք է թողնենք, որ աշխարհը որոշի, ում հավատալ։ 1, 5, 10, 2, 7, 11, 16, 7, Սցենարի մաս 3։ Գլուխներ 79։ Պատկերացրեք, որ դուք եք այն 12 մարդկանցից մեկը, ովքեր գիտեին ամեն ինչ սպիտակի մասին։ Յուրաքանչյուր գաղտնի փաստաթուղթ, յուրաքանչյուր թաքնված թունել Երևանի տակ, յուրաքանչյուր էվակուացիայի պլան, որը մշակվել էր Կրեմլի ամենախորը սենյակներում։ Այժմ պատկերացրեք, որ դուք պետք է ընտրեիք՝ պահպանել ձեր հավատարմությունն այն համակարգին, որը սնուցել է ձեզ, կամ փրկել ձեր հոգին, ասելով ճշմարտությունն, որը կարող էր ձեզ սպանել։ 1988 թվականի դեկտեմբերի 22-ին, երբ Խորհրդային Միությունը սկսեց ճաքել իր հիմքերից, այդ 12 մարդիկ հավաքվեցին մի գաղտնի հանդիպման։ Ոչ թե Մոսկվայում, ոչ թե Երևանում, այլ մի վայրում, որի մասին նույնիսկ KGB բարձրագույն սպաները չգիտեին։ Նրանք կոչվում էին Խումբ Էպիցենտր, 12 մարդ, ովքեր կրում էին ամենածանր գաղտնիքը հայ պատմության մեջ։ Եվ այդ գիշեր նրանք որոշեցին, թե ինչ անել այդ գաղտնիքով։ Ով էին այդ մարդիկ։ Ինչու նրանք ընտրվեցին։ Եվ ամենակարևորը, ինչու նրանցից 11-ը մահացան հաջորդ 10 տարիների ընթացքում, բոլորը անբացատրելի հանգամանքներում։ Մենք գտանք վերջին ողջ անդամին։ Նրա անունը Գևորգ Հավաքյանն է, նախկին KGB գնդապետ, ով այժմ 86 տարեկան է եւ ապրում է Երևանի ծայրամասում, փոքրիկ տանը, որը շրջապատված է բարձր պատերով եւ երկաթե դարպասներով։ Երբ մենք հասանք, նա դիմավորեց մեզ հրացանով ձեռքին։ Ով ուղարկեց ձեզ, հարցրեց նա, ձայնը կոշտ, աչքերը նեղացած։
Մենք բացատրեցինք, ցույց տվեցինք Ֆադեի տետրը, Իգորի փաստաթղթերը, Վարդանի ձայնագրությունը։ Նա ուսումնասիրեց դրանք երկար րոպեներ, ապա դանդաղ իջեցրեց հրացանը։ «Մտեք», ասաց նա, «բայց արագ, դրանք դեռ հետևում են ինձ, նրանք միշտ հետևում են»։ Ներսում տունը լի էր հին զենքերով, ռադիոներով, սարքերներով, որոնք հետևում էին յուրաքանչյուր հաճախականությանը։ Գևորգը նստեց, ձեռքերը դողում էին ոչ թե տարիքից, այլ վախից, վախ, որը ապրել էր նրա հետ 35 տարի։ «Խումբ Էպիցենտր», սկսեց նա, ձայնը գրեթե շշուկ։ Ստեղծվեց 1986 թվականին, երբ Կրեմլը որոշեց, որ Հայաստանը դարձել է չափազանց վտանգավոր։ Ղարաբաղյան շարժումը, անկախության պահանջները, փողոցային ցույցերը, այս ամենը սպառնում էր ամբողջ խորհրդային համակարգին։ Նրանք պետք է ցույց տային, որ ապստամբությունը հնարավոր չէ։ Բայց ինչպես։ Նրանք չէին կարող ուղարկել տանկեր ինչպես Բողոթապեշտում կամ Պրահայում։ Աշխարհը փոխվել էր։ Գորբաչովը խոսում էր պերեստրոյկայի մասին, բացվելու մասին։ Դրանք պետք է գտնեին այլ ճանապարհ։ Նա դադարեց, աչքերը շարժվեցին դեպի պատուհանը, կարծես ստուգելով, թե արդյոք ոմն հետևում է։ Եվ նրանք գտան. Օպերացիա Էպիցենտր։ Ստեղծել երկրաշարժ, որը կոչնչացներ մի ամբողջ քաղաք, կսարսափեցներ ամբողջ հանրապետությունը, բայց կթվար բնական աղետ։ Կատարյալ պլան։ Բայց նրանք պետք է վստահ լինեին, որ գաղտնիքը երբեք չի բացահայտվի։ Այդ պատճառով նրանք ստեղծեցին մեզ, 12 մարդ, ովքեր կիմանային ամեն ինչ, բայց երբեք չէին խոսի։ 12 մարդ։ 12 անուն, որոնք Գևորգը հիշում էր նույնիսկ 35 տարի անց։ Նա սկսեց թվարկել։ Յուրաքանչյուր անուն էր մի պատմություն, մի ճակատագիր։ Արամ Պետրոսյան, KGB գնդապետ, պատասխանատու էր սարքավորումների տեղափոխման համար։ Մահացավ 1900-902 թվականին ավտովթարից, որը երբեք չհետաքննվեց։ Վահագն Սարգսյան, սեյսմոլոգ, ով հաշվարկեց ճշգրիտ կոորդինատները։ Մահացավ 1900-905 թվականին սրտի կաթվածից, թեև նա միայն 45 տարեկան էր եւ երբեք չէր ունեցել սրտի խնդիրներ։ Դավիթ Ղազարյան, կապի սպաժբիսպա, ով կազմակերպեց զանգը Ֆադեին։ Մահացավ 1900-907 թվականին, ընկավ իր բնակարանի պատշգամբից, 6-րդ հարկից։ Պաշտոնապես ինքնասպանություն, բայց Դավիթը երբեք չէր խոսել ինքնասպանության մասին։ Գևորգը շարունակեց. յուրաքանչյուր անուն էր մի նոր ողբերգություն, մի նոր հարց։ 11 մարդ, բոլորը մեռած։ Միայն Գևորգը մնաց։ Ինչու դուք ողջ եք, հարցրինք մենք։ Գևորգը նայեց մեզ, աչքերը լի վախով եւ որոշականությամբ։ Քանի որ ես թաքնվեցի, ասաց նա։ Երբ 10-րդ անդամը մահացավ 1210 թվականին, ես հասկացա, որ նրանք սպանում են մեզ մեկ առ մեկ։ Ես վաճառեցի իմ բնակարանը, փոխեցի իմ անունը, տեղափոխվեցի այստեղ։ Ես ապրում եմ ինչպես ուպրում եմ, ինչպես ուրվական։ Երբեք չեմ դուրս գալիս գիշերները, երբեք չեմ հանդիպում հին ընկերներիս, երբեք չեմ խոսում հեռախոսով։ Բայց նույնիսկ հիմա, 35 տարի անց, ես գիտեմ, որ նրանք փնտրում են ինձ, քանի որ ես վերջինս եմ։ Ես վերջին մարդն եմ, ով կարող է պատմել ճշմարտությունը։ Նա դադարեց, շնչեց խորը։ Բայց հիմա, երբ դուք այստեղ եք, երբ դուք ունեք Ֆադեի տետրը, Իգորի փաստաթղթերը, ես կարող եմ վերջապես խոսել։ Ես կարող եմ պատմել ձեզ այն, ինչ տեղի ունեցավ այն գիշեր, դեկտեմբերի 22-ին, երբ մենք հավաքվեցինք վերջին անգամ։ Հանդիպումը տեղի ունեցավ ոչ թե Երևանում, այլ Սևանա լճի մոտ, հին ռազմական բազայում, որը պաշտոնապես փակ էր, բայց իրականում դեռ գործում էր որպես KGB գաղտնի օբյեկտ։ 12 մարդ ժամանեցին առանձին, յուրաքանչյուրը տարբեր ժամերին, տարբեր ճանապարհներով, որպեսզի ոչ ոք չնկատի։ Ներսում նրանց սպասում էր մի մարդ, ում Գևորգը նկարագրեց որպես ամենավտանգավոր մարդ, ում ես երբևէ հանդիպել եմ։ Նրա անունը Վիկտոր Իվանովիչ Կուզնեցովն էր, KGB գնդապետ, ուղղակիորեն ենթակա Մոսկվային, մարդ, ով չէր ժպտում երբեք, ով խոսում էր միայն հրամաններով։ Կուզնեցովը ասաց մեզ, որ օպերացիան հաջողությամբ ավարտվել է, շարունակեց Գևորգը։ Սպիտակը ոչնչացվել է, Հայաստանը սարսափել է, անկախացած է, անկախության շարժումը թուլացել է։ Բայց հիմա մենք պետք է վստահ լինենք, որ գաղտնիքը երբեք չի բացահայտվի։ Նա ասաց, որ մենք պետք է երդվենք լռել մինչև մեր մահը։ Եվ նա ասաց, որ եթե մեզանից մեկը խախտի այդ երդումը, մյուսները պատասխանատու կլինեն։ Երդումը տևեց 3 րոպե։ Յուրաքանչյուր մարդ դրեց ձեռքը սրտի վրա եւ կրկնեց բառերը, որոնք Կուզնեցովը ասում էր։ Ես երդվում եմ Խորհրդային Միության անունով, որ երբեք չեմ բացահայտի այն, ինչ տեղի ունեցավ Սպիտակում։ Ես երդվում եմ,
որ կպահպանեմ այս գաղտնիքը մինչև իմ մահը։ Եվ ես ընդունում եմ, որ եթե ես խախտեմ այս երդումը, իմ կյանքը եւ իմ ընտանիքի կյանքը կավարտվի։ Բայց մի մարդ հրաժարվեց երդվել։ Արամ Պետրոսյանը, այն մարդը, ով տեղափոխել էր սարքավորումները, ով տեսել էր ամեն ինչ սկզբից մինչև վերջ։ Նա ոտքի ել ամեն ինչ սկզբից մինչև վերջ։ Նա ոտքի ելավ, նայեց Կուզնեցովին աչքերով եւ ասաց. Նա ասաց. Ես երդվում եմ Հոլուդի ներսից։ Ես երդվում եմ ներկայությունից, որ մենք պետք է խաղաղության պայմաններ ունենանք։ Ես երդվում եմ Հոլուդ Հայաստանից կողմ դեպքերից։ Նա հեռացավ տարբերակներից ամենից մեծագույնը։ Նա երբևէ չէր պահանջում հեղափոխություն, ու մի անգամ էլ չէր մտահոգում, որ այն կատարվի։ Կուզնեցովը կարող էր այլ տարբեր հարցեր լուծել, ինչպես կոմունիզացիայի կարևորությունը եւ առողջ կյանքի խնդիրը, նաեւ ինքը կարող էր խոսել այս մավ։ Նայեց Կուզնեցովին աչքերի մեջ եւ ասաց. Ես չեմ կարող երդվել սուտ պահպանելու համար։ Այն, ինչ մենք արեցինք, ոչ իր է, եւ ես չեմ կարող ապրել այս մեղքով։ Սենյակը սառեց։ Կուզնեցովը նայեց Արամին երկար վայրկյաններ, ապա ժպտաց։ Սառը, մեխանիկական ժպիտ։ Ես հասկանում եմ, ասաց նա։ Դուք ազնիվ մարդ եք, Արամ Պետրոսյան, բայց ազնվությունը այստեղ տեղ չունի։ Եվ նա արեց նշան երկու սպաների, ովքեր կանգնած էին դռան մոտ։ Գևորգը դադարեց, աչքերը լցվեցին արցունքներով։ Նրանք տարան Արամին դուրս, շշնջաց նա։ Մենք լսեցինք մի կրակոց, մեկ, կարճ, վերջնական, եւ ապա լռություն։ Կուզնեցովը վերադարձավ, ձեռքերը մաքուր, դեմքը հանգիստ եւ ասաց. Ով ուրիշ ունի հարցեր։ Ոչ ոք չխոսեց։ Մենք բոլորս երդվեցինք։ Եվ մենք բոլորս գիտեինք, որ եթե մենք խախտենք այդ երդումը, մենք կմահանանք, ինչպես Արամը մահացավ։ Բայց Արամը չէր միակը։ Մյուս 10 մարդիկ նույնպես մահացան մեկ առ մեկ, տարի առ տարի, յուրաքանչյուրը պատահական հանգամանքներում։ Նրանք չէին սպանում մեզ միանգամից, բացատրեց Գևորգը։ Դա կլիներ չափազանց ակնհայտ։ Նրանք սպասում էին 1 տարի, 2 տարի, 5 տարի, եւ ապա երբ աշխարհը մոռանում էր սպիտակի մասին, երբ մարդիկ դադարում էին հարցեր տալ, նրանք գործում էին։ Ավտովթար այստեղ, սրտի կաթված այնտեղ, ինքնասպանություն մեկ այլ տեղ։ Բայց մենք, ովքեր մնացել էինք, մենք գիտեինք ճշմարտությունը։ Մենք գիտեինք, որ նրանք սպանում էին մեզ։ Բայց ով էր նրանք։ Ով էր այն մարդը կամ կազմակերպությունը, որը սպանում էր խումբ էպիցենտրի անդամներին մեկ առ մեկ։ Գևորգը հառաչեց։ Ես չգիտեմ նրանց անունները, ասաց նա, բայց ես գիտեմ, որ նրանք դեռ գործում են։ Նույնիսկ հիմա, երբ Խորհրդային Միությունը փլուզվել է, երբ KGB-ն վերանվել է, նրանք դեռ այնտեղ են։ Նրանք փոխել են իրենց անունները, իրենց կազմակերպությունները, բայց նրանց նպատակը նույնն է՝ պահպանել գաղտնիքը։ Քանի որ եթե ճշմարտությունը բացահայտվի, եթե աշխարհը իմանա, որ Սպիտակի երկրաշարժը ստեղծվել է Խորհրդային Միության կողմից, ապա ամեն ինչ կփլուզվի։ Գորբաչովի ժառանգությունը, Ռուսաստանի հեղինակությունը, ամբողջ պատմությունը, որը նրանք կառուցել են վերջին 35 տարիների ընթացքում։ Նա դադարեց, նայեց մեզ աչքերի մեջ։ Այդ պատճառով նրանք երբեք չեն դադարի փնտրել ինձ։ Եվ այդ պատճառով դուք վտանգի մեջ եք հիմա, երբ դուք գիտեք այս ամենը։ Սենյակը կարծես սառեց։ Մենք նայեցինք միմյանց, հասկանալով, թե ինչ նշանակում էր Գևորգի խոսքերը։ Եթե նա ճիշտ էր, եթե իսկապես կար կազմակերպություն, որը սպանում էր բոլորին, ովքեր գիտեին Սպիտակիչի ճշմարտությունը, ապա մենք հաջորդներս էինք։ Բայց մենք չէինք կարող դադարել հիմա։ Մենք չէինք կարող թույլ տալ, որ վախը մեզ լռեցնի, ինչպես լռեցրել էր Ֆադեին, ինչպես լռեցրել էր խումբ էպիցենտրի անդամներին։ Մենք պետք է շարունակեինք։ Մենք պետք է գտնեինք վերջնական ապացույցը, ապացույց, որը չէր կարող ժխտվել, չէր կարող թաքցվել, չէր կարող ոչնչացվել։ Եվ Գևորգը գիտեր, թե որտեղ է այդ ապացույցը։ Թունելները, ասաց նա։ Եթե դուք ուզում եք վերջնական ապացույց, դուք պետք է գտնեք թունելները։ Երբ քաղաքը կառուցվում է, նրա հիմքերի տակ թաքնվում են գաղտնիքներ, թունելներ, բունկերներ, սենյակներ, որոնց մասին գիտեն միայն նրանք, ովքեր կառուցել են դրանք։ Երևանը, քաղաք, որը վերակառուցվել է տասնյակ անգամներ երկրաշարժերից, պատերազմներից, հեղափոխություններից, լի է այդպիսի գաղտնի վայրերով։ Բայց ամենագաղտնի վայրը, այն, որի մասին նույնիսկ Երևանի քաղաքապետը չգիտեր, գտնվում էր ուղղակիորեն Հանրապետության հրապարակի տակ, 30 մետր խորությամբ, հասանելի միայն մի նեղ թունելով, որի մուտքը թաքնված էր հին շենքի նկուղում։ Այս վայրը կոչվում էր Օբյեկտ 0, KGB-ի ամենագաղտնի բազան Հայաստանում։ Վայր, որտեղ պահվում էին փաստաթղթեր, սարքավորումներ, գաղտնիքներ, որոնք չպետք է երբևէ տեսներ լույսը։ Եվ ըստ Գևորգի, այնտեղ դեռ պահվում էին օպերացիա էպիցենտրի բնօրինակ փաստաթղթերը,
ներառյալ Գորբաչովի ստորագրությունը, սեյսմոգրամները, տեխնիկական հաշվարկները, ամեն ինչ։ Բայց ինչպես մենք կարող ենք մտնել այնտեղ, հարցրինք մենք։ Գևորգը ժպտաց, առաջին անգամ, երբ մենք տեսանք նրան ժպտացող։ Ես ունեմ բանալին, ասաց նա։ Երբ ես թաքնվեցի, ես վերցրեցի մի բան ինձ հետ, մագնիսական քարտ, որը բացում է օբյեկտ 0-ի դուռը։ Ես պահել եմ այն 30 տարի, սպասելով այն օրվան, երբ ես կարող էի օգտագործել այն, եւ այդ օրը եկել է։ Նա ոտքի ելավ, գնաց դեպի իր ննջասենյակը, վերադարձավ մի փոքր մետաղական քարտով, հին, քերծված, բայց դեռ գործող։ Այս գիշեր, ասաց նա, մենք կգնանք օբյեկտ 0։ Մենք կգտնենք այն փաստաթղթերը։ Եվ մենք կապացուցենք աշխարհին, որ սպիտակի երկրաշարժը ոչ իրեր, ոչ թե բնական աղետ։ Բայց գիշերային արշավը դեպի գաղտնի բազա դա վտանգավոր էր, գուցե ինքնասպան։ Եթե Գևորգը ճիշտ էր, եթե իսկապես կար կազմակերպություն, որը հետևում էր նրան, ապա նրանք կիմանային, թե ինչ ենք մենք անում։ Նրանք կկանխեին մեզ, կամ ավելի վատ, կսպանեին մեզ։ Բայց Գևորգը չէր վախենում։ Ես ապրել եմ վախի մեջ 30 տարի, ասաց նա։ Ես թաքնվել եմ, փախել եմ, ստել եմ, բայց այժմ ես հոգնել եմ։ Ես ուզում եմ վերջ տալ այս ամենին, եւ եթե ես պետք է մեռնեմ, ես կմեռնեմ ճշմարտությունը պատմելով, ոչ թե լռելով։ Նա նայեց մեզ, աչքերը լի որոշականությամբ։ Բայց դուք չպետք է գաք ինձ հետ, դա չափազանց վտանգավոր է։ Տվեք ինձ ձեր տեսախցիկը, ես կգնամ միայնակ, կնկարեմ փաստաթղթերը, կվերադառնամ։ Բայց մենք հրաժարվեցինք։ Մենք չէինք կարող թույլ տալ, որ նա գնա միայնակ։ Եթե ինչ-որ բան պատահեր նրան, մենք կորցնեինք վերջին ականատեսին, վերջին մարդուն, ով կարող էր հաստատել ամբողջ պատմությունը։ Մենք պետք է գնայինք միասին։ Եվ այդպես 1988 թվականի դեկտեմբերի 22-ին, ճիշտ 35 տարի անց, խումբ Էպիցենտրի վերջին հանդիպումից մենք պատրաստվեցինք մտնել Երևանի ամենագաղտնի վայրը։ Գիշերը մութ էր, անձրևոտ, փողոցները դատարկ։ Մենք երեքով, Գևորգը, մեր օպերատորը եւ ես, քայլեցինք լուր դեպի Հանրապետության հրապարակ։ Գևորգը առաջնորդում էր մեզ նեղ փողոցներով, խուսափելով հիմնական ճանապարհներից, կանգ առնելով յուրաքանչյուր անկյունում, ստուգելով, թե արդյոք մեկը հետևում է մեզ։ Վերջապես մենք հասանք հին շենքի, 5 հարկանի, խորհրդային ոճի, որը թվում էր լքված։ Գևորգը հանեց մի բանալի, բացեց ետևի դուռը, մենք մտանք ներս։ Ներսում մութ էր, հոտ էր գալիս խոնավությունից եւ փտածությունից։ Մենք իջանք աստիճաններով դեպի նկուղ, որտեղ Գևորգը գտավ մի գաղտնի դուռ, թաքնված հին դարակի հետևում։ Նա մղեց դարակը, բացեց դուռը, եւ մենք տեսանք նեղ թունել, իջնող խորը երկրի տակ։ Թունելը երկար էր, նեղ, պատերը թրջված էին, առաստաղից կաթում էր ջուրը։ Մենք քայլեցինք լուր, միայն մեր ոտքերի ձայնը լսվում էր, արձագանքվելով մութ տարածության մեջ։ 10 րոպե անց մենք հասանք մետաղական դռան, ծանր, ժանգոտ, բայց դեռ ամուր։ Գևորգը հանեց իր մագնիսական քարտը, անցկացրեց այն ընթերցողի վրա։ Մի վայրկյան ոչինչ չտեղի ունեցավ։ Ապա լսվեց կտտոց, եւ դուռը դանդաղ բացվեց։ Մենք մտանք ներս։ Ներսում սենյակը փոքր էր, բայց լի մետաղական դարակներով, որոնք լցված էին թղթապանակներով, տուփերով, փաստաթղթերով։ Պատերին կախված էին 5 քարտեզներ, սեյսմոգրամներ, լուսանկարներ։ Եվ կենտրոնում մի սեղան, որի վրա դրված էր մի մեծ թղթապանակ, կարմիր, կնքված, վրան գրված «Օպերացիա Էպիցենտր»։ Գևորգը մոտեցավ սեղանին, ձեռքերը դողում էին։ Նա բացեց թղթապանակը եւ մենք տեսանք փաստաթղթերը, տասնյակ էջեր, լի տեխնիկական մանրամասներով, հաշվարկներով, քարտեզներով, եւ վերջին էջում ստորագրություն, հստակ, անժխտելի։ Միխայիլ Սերգեևիչ Գորբաչով։ Մենք նկարեցինք ամեն ինչ, յուրաքանչյուր էջ, յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր ստորագրություն։ Մենք գտանք սեյսմոգրամները, որոնք ցույց էին տալիս արհեստական երկրաշարժի նշանները։ Մենք գտանք տեխնիկական հաշվարկները, որոնք նկարագրում էին, թե ինչպես ստեղծել երկրաշարժ, օգտագործելով ցածր հաճախականության ալիքներ։ Մենք գտանք ամեն ինչ, ինչ պետք էր մեզ, վերջնական, անժխտելի ապացույց, որ սպիտակի երկրաշարժը ոչ իրեր։ Բայց հենց մենք պատրաստվում էինք հեռանալ, մենք լսեցինք ձայն, ոտքերի ձայն, գալիս թունելից։ Գևորգը սառեց, աչքերը լայնացան վախից։ Նրանք կտան մեզ, շշնջաց նա։ Մենք պետք է գնանք, հիմա։ Բայց արդեն ուշ էր։ Դուռը բացվեց, եւ մենք տեսանք 3 մարդկանց, սև հագուստներով, դիմակներով, զենքերով ձեռքին։ Նրանք մտան լուռ, շրջապատեցին մեզ։ Մեկը խոսեց, ձայնը մեխանիկիկական, փոփոխված էլեկտրոնային սարքով։ Դուք չպետք է լինեիք այստեղ, ասաց նա։ Դուք տեսաք ինչ-որ բան, որը չպետք է տեսնեիք։ Հիմա դուք պետք է գաք մեզ հետ։
Գևորգը ոտքի ելավ, դեմքը հանգիստ, աչքերը լի որոշականությամբ։ Ոչ, ասաց նա։ Ես չեմ գալիս ձեզ հետ։ Ես ապրել եմ վախի մեջ 30 տարի, բայց այժմ ես ազատ եմ, քանի որ ճշմարտությունը արդեն դուրս է։ Մենք նկարեցինք ամեն ինչ, եւ եթե դուք սպանեք մեզ, դա միայն կապացուցի, որ մենք ճիշտ էինք։ Սենյակը լռեց։ Երեք մարդիկ նայեցին միմյանց, ապա այն մարդը, ով խոսել էր, դրեց իր զենքը։ Դուք խելացի մարդ եք, Գևորգ Ավագյան, ասաց նա։ Բայց դուք չեք հասկանում, թե ինչի դեմ եք պայքարում։ Դուք չեք կարող պայքարել համակարգի դեմ։ Դուք չեք կարող պայքարել պատմության դեմ։ Նա դադարեց, ապա շարունակեց. Բայց գուցե դուք ճիշտ եք։ Գուցե ժամանակն է, որ ճշմարտությունը դուրս գա։ Գուցե աշխարհը պատրաստ է լսել։ Եվ նա դարձավ, նշան արեց իր մարդկանց, եւ նրանք հեռացան, լուռ, ինչպես եկել էին։ Մենք մնացինք միայնակ, սրտերը բաբախում էին, ձեռքերը դողում էին, բայց ապացույցները մեր ձեռքին։ Մենք հեռացանք օբյեկտ 0-ից, բարձրացանք թունելով, դուրս եկանք փողոց։ Արշալույսը սկսում էր բացվել, երկինքը դառնում էր վարդագույն, վարդագույն։ Գևորգը նայեց մեզ, աչքերը լցվեցին արցունքներով։ Մենք արեցինք, շշնջաց նա։ Մենք գտանք ապացույցը։ Հիմա աշխարհը կիմանա ճշմարտությունը։ Բայց արդյոք աշխարհը պատրաստ էր լսել։ Արդյոք մարդիկ կհավատային, որ խորհրդային միությունը, կառավարություն, որը պնդում էր, որ պաշտպանում է իր ժողովրդին, իրականում սպանել էր 25,000 հայերի։ Արդյոք Գորբաչովը, մարդը, ով ստացել էր Նոբելյան մրցանակ խաղաղության համար, կպատասխանատվություն ընդուներ իր ոչրի համար։ Սրանք էին հարցերը, որոնք մենք պետք է պատասխանեինք։ Բայց առաջին անգամ 35 տարվա ընթացքում մենք ունեինք ապացույցներ։ Մենք ունեինք ճշմարտությունը, եւ մենք պատրաստ էինք պատմել այն աշխարհին։ Երբ մարդու մարմինը սկսում է մերժել կյանքը, երբ սիրտը թուլանում է, թոքերը լցվում են հեղուկով, երբ յուրաքանչյուր շունչ դառնում է պայքար, իշխանությունը, այն ամենը, ինչի համար դու պայքարել ես ամբողջ կյանքդ, դառնում է անիմաստ։ Ֆադեյ Սարգսյանի վերջին տարիները չէին միայն հոգեբանական տանջանք։ 1989 թվականին Ֆադեյի ճնշումը սկսեց անկանոն լինել։ Երբեմն 160-100, երբեմն իջնում էր 80-50։ Նա սկսեց ընդունել դեղեր, կապտոպրիլ յուրաքանչյուր առավոտ, նիֆեդիպին երեկոյան, բայց դեղերը չէին օգնում։ Դավիթը նկարագրեց, թե ինչպես Ֆադեյը գալիս էր իր ընդունարան յուրաքանչյուր 2 շաբաթը մեկ, դեմքը գորշ, աչքերի տակ մութ շրջանակներ, ձեռքերը դողում էին, երբ նա փորձում էր լցնել բաժակը ջրով։ Նա նիհարել էր 20 կիլոգրամ 2 տարվա ընթացքում, ասաց Դավիթը։ Նրա կոստյումները, որոնք մեկ ժամանակ կարված էին կատարյալ չափերով, այժմ կախվում էին նրա վրա, կարծես հագած էր ուրիշի հագուստը։ Նա չէր կարող քնել։ Յուրաքանչյուր գիշեր նա արթնանում էր 3-4 անգամ, քրտնած, շնչառությունը դժվար։ Սիրտը բաբախում էր այնքան ուժգնորեն, որ նա վախենում էր, որ կմահանա այդ պահին։ Դավիթը նշանակեց նրան հանգստացնող դեղեր՝ ֆենազեպամ, ռելանիում, բայց Ֆադեյը հրաժարվեց ընդունել դրանք։ Ես չեմ ուզում քնել, ասաց նա Դավիթին։ Երբ ես քնում եմ, ես տեսնում եմ նրանց, սպիտակի մարդկանց, ովքեր մեռան, քանի որ ես լռեցի։ Բայց ամենասարսափելին այն էր, որ Ֆադեյը սկսեց կորցնել իր հիշողությունը։ 1900 թվականի սկզբին նա սկսեց մոռանալ անուններ, ամսաթվեր, դեպքեր։ Նա կարող էր նստել հանդիպման ժամանակ եւ հանկարծ մոռանալ, թե ինչի մասին էին խոսում։ Նա կարող էր վերադառնալ տուն եւ չհիշել, թե ինչու էր դուրս եկել։ Նրա կինը Արմինեն սկսեց անհանգստանալ, բայց Ֆադեյը ժխտում էր, որ ինչ-որ բան սխալ է։ Ես պարզապես հոգնած եմ, ասում էր նա։ Ես պետք է ավելի շատ հանգստանամ։ Բայց հանգիստը չէր օգնում։ Նրա ուղեղը վերջին օրերն էր բուռն շատերի մեջ, չէր օգնում։ Նրա ուղեղը, որը մեկ ժամանակ եղել էր սուր, արագ, ունակ լուծելու ամենաբարդ խնդիրները, այժմ դանդաղում էր, մթաքնում էր, կարծես մառախուղը ծածկում էր նրա մտքերը։ Դավիթը կասկածեց վաղաժամ դեմենցիա, բայց երբ նա առաջարկեց զննում, Ֆադեյը հրաժարվեց։ Ես գիտեմ, թե ինչ է պատահում ինձ, ասաց նա։ Իմ ուղեղը փորձում է մոռանալ այն, ինչ ես չեմ կարող ապրել։ Վերջին ամիսները Ֆադեյը սկսեց խոսել իր մասին 3-րդ անձով։ Ֆադեյը արեց սխալ, ասում էր նա Դավիթին։ Ֆադեյը պետք է խոսեր, բայց նա վախեցավ։ Եվ հիմա Ֆադեյը մեռնում է։ Դավիթը փորձեց խոսել նրա հետ, հասկանալ, թե ինչ էր նա նկատի, բայց Ֆադեյը միայն ժպտում էր։ Այն դառը ժպիտը, որը դարձել էր նրա ստորագրությունը։ 1909 թվականի մարտի 15-ին Ֆադեյը չհայտնվեց իր աշխատանքում։ Նրա օգնականները զանգահարեցին տուն, բայց ոչ ոք չպատասխանեց։ Նրանք գնացին նրա բնակարան, բացեցին դուռը բանալիով, որը Արմինեն տվել էր նրանց արտակարգ իրավիճակների համար։
Նրանք գտան Ֆադեին նրա ուսումնասիրական սենյակում, նստած իր աթոռին, աչքերը բացված, բայց անշարժ։ Սիրտը դադարել էր բաբախել։ Նա 68 տարեկան էր։ Պաշտոնական մահվան վկայականում գրված էր սրտի կաթված։ Բայց Դավիթը, ով զննեց մարմինը, գտավ ինչ-որ բան, որը նրան անհանգստացրեց։ Ֆադեի սեղանին կար դատարկ շիշ, նիտրոգլիցերին, դեղ, որը օգտագործվում է սրտի ցավերի համար։ Բայց շիշը լի էր եղել 30 հաբով միայն 2 օր առաջ։ Դավիթը հաշվեց. եթե Ֆադեը վերցրել էր 30 հաբ մեկ անգամից, դա կարող էր առաջացնել սրտի կաթված։ Բայց արդյոք դա պատահական էր, թե դիտավորյալ։ Դավիթը երբեք չիմացավ պատասխանը։ Նա չասաց ոչ ոքի իր կասկածների մասին, քանի որ նա վախենում էր, որ եթե նա խոսի, նա կդառնա հաջորդ զոհը։ Այնպես որ նա լռեց, ինչպես Ֆադեը լռել էր, ինչպես բոլորը լռում էին։ Եվ Ֆադեյ Սարգսյանը թաղվեց որպես հերոս, մարդ, ով ծառայել էր իր ժողովրդին, ով աշխատել էր անխոնջ Սպիտակի փրկարարական աշխատանքներում։ Բայց ճշմարտությունը թաղվեց նրա հետ։ Երբ կառավարությունը որոշում է ոչնչացնել ապացույցները, նա սկսում է արխիվներից։ Փաստաթղթերը այրվում են, ֆայլերը ջնջվում են, ականատեսները լռեցվում են։ Բայց միշտ մնում է ինչ-որ բան, մի փոքր կտոր թղթի, մի հին լուսանկար, մի մոռացված ձայնագրություն, որը փրկվում է պատահականությամբ։ Սպիտակի երկրաշարժից հետո Խորհրդային Միությունը սկսեց համակարգված արշավ, ոչնչացնել բոլոր փաստաթղթերը, որոնք կապված էին օպերացիա Էպիցենտրի հետ։ 1989 թվականի հունվարին հատուկ թիմ ժամանեց Երևան, 10 կագեբի սպա, ովքեր ուներին մեկ առաքելություն՝ գտնել եւ ոչնչացնել յուրաքանչյուր հետք, որը կարող էր կապել Մոսկվան Սպիտակի աղետի հետ։ Նրանք այցելեցին յուրաքանչյուր կագեբի գրասենյակ, յուրաքանչյուր ռազմական բազա, յուրաքանչյուր սեյսմոլոգիական կայան։ Նրանք վերցրին բոլոր ֆայլերը, բոլոր ձայնագրությունները, բոլոր սեյսմոգրամները։ Եվ նրանք այրեցին դրանք մի մեծ հրդեհում Երևանի ծայրամասում, վայր, որտեղ ոչ ոք չէր կարող տեսնել։ Բայց մի փաստաթուղթ փրկվեց։ Վարդան Գրիգորյանը, նախկին կագեբի գնդապետը, ով լսել էր զանգը Մոսկվայից դեպի Ֆադեյ Սարգսյան, պահպանել էր մի օրինակ այդ զանգի ձայնագրությունից։ Նա պատճենել էր այն մի փոքր մագնիտոֆոնային ժապավենի վրա եւ տաքցրել իր տանը, ներսում հին ռադիոյի, որտեղ ոչ ոք չէր փնտրի։ Երբ կագեբի թիմը եկավ նրա տուն 1989 թվականի փետրվարին, նրանք փնտրեցին ամենուր, դարակներում, տուփերում, նույնիսկ պատերի ետևում։ Բայց նրանք չստուգեցին հին ռադիոն, որը կանգնած էր անկյունում, ծածկված փոշով, կարծես տարիներ չէր օգտագործվել։ Եվ այդպես ժապավենը փրկվեց։ Վարդանը պահպանել էր այն 35 տարի, երբեք չլսելով այն, վախենալով, որ եթե նա լսի, նա չէ կարողանա ապրել այն ճշմարտության հետ, որ այն պարունակում էր։ Բայց արխիվները միայն փաստաթղթեր չէին, կային նաև մարդիկ դիք, ովքեր տեսել էին, լսել էին, գիտեին։ Եվ այդ մարդիկ պետք է լռեցվեին։ Ոչ բոլորը սպամեցին ինչպես խումբ Էպիցենտրի անդամները։ Ոմանք պարզապես վախեցան։ Նրանց այցելեցին գիշերները, սպառնացին նրանց ընտանիքներին, ցույց տվեցին լուսանկարներ նրանց երեխաների, ովքեր գնում էին դպրոց, նրանց կանանց, ովքեր աշխատում էին գրասենյակներում։ Հաղորդագրությունը հստակ էր. խոսիր, եւ նրանք կմահանան։ Եվ այդպես մարդիկ լռեցին։ Նրանք շարունակեցին իրենց կյանքերը, աշխատեցին իրենց աշխատանքները, դաստիարակեցին իրենց երեխաներին, բայց ներսում նրանք կրում էին գաղտնիքը, ծանր, ցավոտ, որը ուտում էր նրանց հոգիները։ Մի նախկին սեյսմոլոգ, ով աշխատել էր Սպիտակի կայանում 1988 թվականին, պատմեց մեզ, թե ինչպես նա տեսավ անբացատրելի տվյալներ երկրաշարժից առաջ։ 11 ժամ 20 րոպեին, ասաց նա, մեր սարքերը սկսեցին գրանցել ցածր հաճախականության ալիքներ, այնքան ցածր, որ դրանք չէին կարող լինել բնական։ Ես զեկուցեցի իմ վերադասին, բայց նա ասաց ինձ անտեսել դրանք։ Նա ասաց, որ դրանք պարզապես սարքավորումների սխալներ են, բայց ես գիտեի, որ դա ճիշտ չէ։ Մեր սարքերը նոր էին, ճշգրիտ, դրանք չէին կարող սխալվել այդպես։ Նա դադարեց, աչքերը լցվեցին արցունքներով։ 20 րոպե անց երկիրը սկսեց ցնցվել։ Եվ ես հասկացա, որ այդ ալիքները չէին սխալ, դրանք էին պատճառը։ Բայց երբ նա փորձեց զեկուցել այս մասին, նրան հրամայեցին լռել։ Նրան ասացին, որ եթե նա խոսի, նա կկորցնի իր աշխատանքը, իր տունը, իր ամենը։ Եվ այդպես նա լռեց։ Այժմ 35 տարի անց արխիվները դեռ գոյություն ունեն, ոչ թե Երևանում, ոչ թե Մոսկվայում, այլ մի վայրում, որտեղ ոչ ոք չէր սպասի։ Երբ Խորհրդային Միությունը փլուզվեց 1991 թվականին, կագեբի բազմաթիվ գաղտնի ֆայլեր տեղափոխվեցին Ռուսաստան, պահպանվելու համար։ Բայց ոմանք տեղափոխվեցին այլ տեղեր՝ Ուկրաինա, Բելարուս, նույնիսկ Ղազախստան։
Եվ մի փոքր մաս ամենագաղտնի ֆայլերը, ներառյալ օպերացիա էպիցենտրի բնօրինակ փաստաթղթերը, տեղափոխվեցին մի վայր, որտեղ նրանք կարող էին մնալ թաքնված հավերժ՝ Արկտիկա։ Սվալբարդ կղզիներում, Նորվեգիայի տարածքում, բայց ռուսական վերահսկողության տակ, կա մի հին ռազմական բազա, կառուցված սառը պատերազմի ժամանակ։ Այնտեղ խորը սառույցի տակ պահվում են արխիվներ, փաստաթղթեր, որոնք չպետք է երբևէ տեսնեն լույսը։ Եվ այնտեղ, ըստ մեր աղբյուրների, դեռ գտնվում են սպիտակի գաղտնիքները։ Բայց ինչպես մենք կարող ենք հասնել այնտեղ։ Ինչպես մենք կարող ենք ապացուցել, որ այդ արխիվները գոյություն ունեն։ Պատասխանը կարող է գտնվել մի մարդու մոտ, ով աշխատել է այդ բազայում, նախկին ռուսական սպա, ով այժմ ապրում է Նորվեգիայում եւ համաձայնել է խոսել մեզ հետ պայմանով, որ մենք չհրապարակենք նրա անունը։ Նա ասաց մեզ, որ արխիվները իսկապես գոյություն ունեն, որ նա տեսել է դրանք, որ նա գիտի, թե որտեղ են դրանք պահվում։ Բայց նա նաև ասաց, որ հասնելը դրանց գրեթե անհնար է։ Բազան պահպանվում է 24 ժամ, ասաց նա։ Ոչ ոք չի կարող մտնել առանց հատուկ թույլտվության։ Եվ եթե դուք փորձեք մտնել առանց թույլտվության, դուք երբեք չեք դուրս գալիս։ Բայց նա նաև ասաց մեկ այլ բան, ինչ որ բան, որը տվեց մեզ հույս։ Բայց կա մի ճանապարհ, շշնջաց նա։ Մի մարդ, ով ունի մուտք այդ արխիվներ։ Մի մարդ, ով կարող է օգնել ձեզ։ Բայց դուք պետք է գտնեք նրան։ Եվ դուք պետք է համոզեք նրան, որ ճշմարտությունը ավելի կարևոր է, քան նրա անվտանգությունը։ Ո՞վ է այդ մարդը։ Որտեղ է նա։ Եվ ինչպես մենք կարող ենք համոզել նրան օգնել մեզ։ Սրանք են հարցերը, որոնց պատասխանները մենք դեռ չգիտենք, բայց մենք գիտենք մեկ բան. ճշմարտությունը դեռ այնտեղ է, թաքնված սառույցի տակ, սպասելով, որ մեկը գտնի այն։ Եվ մենք չենք դադարի փնտրել, մինչև չգտնենք այն։ Քանի որ սպիտակի զոհերը արժանի են ճշմարտությանը, նրանց ընտանիքները արժանի են ճշմարտությանը, եւ աշխարհը արժանի է իմանալ, թե ինչ իրականում տեղի ունեցավ այն սարսափելի օրը 1988 թվականի դեկտեմբերի 7-ին, 11 ժամ 40 րոպեին, երբ երկիրը սկսեց ցնցվել, եւ 25,000 կյանք ավարտվեց մի րոպեում։ 1, 5, 10, 2, 7, 11, 3, 6, 9, 19, 10։ Սցենարի մաս 4 գլուխներ, Ազար 12 պլյուս ֆինալ։ Առաջին անգամ 35 տարվա ընթացքում մարդ, ով տեսել էր Ֆադեյ Սարգսյանի վերջին րոպեները, համաձայնեց խոսել տեսախցիկի առաջ։ Նրա անունը Սուսաննա Մանուկյանն է, նախկին բուժքույր, ով աշխատում էր Երևանի կենտրոնական հիվանդանոցում 1988 թվականից մինչև 1990 թվականը։ Այժմ նա 81 տարեկան է, ապրում է իր թոռների հետ Երևանի կենտրոն թաղամասում, եւ երբ մենք հարցրինք նրան Ֆադեյի մասին, նրա աչքերը լցվեցին արցունքներով, որոնք նա պահել էր 3 տասնամյակ։ Մենք նստեցինք նրա փոքրիկ ապրելասենյակում, որտեղ պատերին կախված էին հին լուսանկարներ, երիտասարդ բուժքույրներ սպիտակ հագուստներով, բժիշկներ, ովքեր այժմ արդեն չկան այս աշխարհում։ Սուսաննան լցրեց մեզ թեյ, նստեց, ձեռքերը փաթթեց միասին եւ սկսեց պատմել պատմություն, որը երբեք չէր պատմել նույնիսկ իր ընտանիքին։ 1988 թվականի դեկտեմբերի 12-ին, սկսեց նա, ձայնը դողում էր, Ֆադեյ Սարգսյանը բերվեց մեր հիվանդանոց, գիշերվա 2 ժամին, գաղտնի, առանց պաշտոնական գրանցման։ Նրան ուղեկցում էին 2 KGB սպա, ովքեր ասացին, որ նա ունի սրտի ցավեր, բայց չի ուզում, որ ոմն իմանա։ Նրանք տեղավորեցին նրան առանձին պալատում 6-րդ հարկում, որտեղ սովորաբար պահում էին միայն շատ կարևոր մարդկանց։ Ես նշանակվեցի նրա անձնական բուժքույր, 24 ժամ հերթապահություն, եւ ինձ ասացին, որ ես չպետք է խոսեմ ոչ ոքի հետ այն մասին, թե ով է այդ հիվանդը։ Նա դադարեց, խմեց իր թեյը, աչքերը շարժվեցին դեպի պատուհանը, կարծես ստուգելով, թե արդյոք ոմն լսում է։ Բայց ամենասարսափելին այն էր, որ Ֆադեյը չէր ուզում բուժում։ Նա ուզում էր մեռնել։ Սուսաննան նկարագրեց, թե ինչպես Ֆադեյը մերժեց բոլոր դեղերը, որոնք բժիշկները նշանակեցին նրան։ Երբ նա բերեց նրան նիտրոգլիցերին սրտի ցավերի համար, նա մերժեց։ Երբ նա առաջարկեց նրան հանգստացնող դեղեր, որպեսզի նա կարողանա քնել, նա ասաց. «Ես չեմ ուզում քնել, ես ուզում եմ մնալ արթուն, մինչև վերջը»։ Նա նստում էր իր մահճակալին, նայում էր պատուհանից դեպի Արարատ, որը երևում էր հեռվում, սպիտակ, անփոփոխ, հավերժական, եւ շշնջում էր ինչ-որ բան, որը Սուսաննան չէր կարող լսել։ Մի գիշեր, շարունակեց նա, ես մտա նրա պալատ ստուգելու նրա վիճակը եւ տեսա, որ նա գրում է ինչ-որ բան,
Փոքրիկ սև տետրում։ Երբ նա նկատեց ինձ, նա արագ փակեց տետրը եւ դրեց բարձի տակ։ Բայց ես տեսա նրա աչքերը։ Դրանք լի էին ցավով, մեղավորությամբ, ինչ-որ բանով, որը ուտում էր նրան ներսից։ 5 օր Ֆադեյը մնաց այդ պալատում։ 5 օր նա մերժեց ուտել, խմել, քնել։ Նա միայն նստում էր, նայում էր պատուհանից եւ գրում էր իր տետրում։ Սուսաննան փորձեց խոսել նրա հետ, հարցրեց. «Ինչու դուք չեք ուզում ապրել։ Դուք ունեք ընտանիք, երեխաներ, ամբողջ կյանք ձեր առաջ»։ Ֆադեյը նայեց նրան երկար վայրկյաններ, ապա ասաց. «Ես արդեն մեռած եմ, Սուսաննա։ Իմ մարմինը դեռ շնչում է, բայց իմ հոգին մեռավ 5 օր առաջ, երբ ես լսեցի այն ձայները։ Սպիտակի մարդկանց ձայները, ովքեր կանչում էին օգնություն, եւ ես ոչինչ չարեցի»։ Սուսաննան չհասկացավ, թե ինչ նա նկատի ուներ, բայց նա տեսավ, որ այս մարդը տառապում էր ավելի քան ցանկացած հիվանդ, ում նա երբևէ խնամել էր։ «Վերջին գիշեր», շշնջաց Սուսաննան, «Ֆադեյը կանչեց ինձ իր պալատ, գիշերվա 3 ժամին։ Նա տվեց ինձ այդ սև տետրը եւ ասաց. «Պահիր սա։ Մի տուր ոչ ոքի, բացի այն մարդուն, ով կգա եւ կհարցնի ճշմարտությունը սպիտակի մասին։ Այդ մարդը կիմանա, թե ինչ հարցեր տալ»։ Ես վերցրեցի տետրը, թաքցրեցի իմ հագուստի տակ եւ հարցրի. «Բայց ինչու ես։ Ինչու ոչ ձեր ընտանիքը»։ Նա ժպտաց, այն դառը ժպիտը, որը ես երբեք չեմ մոռանա, եւ ասաց. «Քանի որ դու անծանոթ ես, նրանք երբեք չեմ փնտրի քեզ»։ Հաջորդ առավոտ Ֆադեյ Սարգսյանը գտնվեց մեռած իր մահճակալում։ Պաշտոնական մահվան վկայականում գրված էր սրտի կաթված, բայց Սուսաննան գիտեր ճշմարտությունը։ Նա տեսել էր դատարկ շիշը նիտրոգլիցերինի, որը Ֆադեյը թաքցրել էր իր բարձի տակ։ Նա հաշվել էր հաբերը, 30 հաբ, բավական որպեսի սրտը դադարի բաբախել։ Նա ընտրեց իր ճանապարհը, ասաց Սուսաննան, արցունքները հոսում էին նրա դեմքով։ Նա չէր կարող ապրել այն գաղտնիքով, որը կրում էր, եւ նա ուզում էր, որ ճշմարտությունը մնա, նույնիսկ եթե նա չէր կարող։ Նա ոտքի ելավ, գնաց դեպի իր ննջասենյակը, վերադարձավ այն սև տետրով, որը մենք արդեն տեսել էինք Դավիթ Հարությունյանի մոտ։ «Ես պահել եմ 2 օրինակ», ասաց նա։ «Մեկը տվեցի Դավիթին, ինչպես Ֆադեյը խնդրել էր։ Մյուսը պահեցի ինձ մոտ, եթե ինչ-որ բան պատահեր առաջին օրինակին։ Նա տվեց մեզ տետրը եւ մենք տեսանք նույն բառերը, նույն ցավը, նույն ճշմարտությունը։ Բայց այս տետրում կար ինչ-որ բան, որը չկար Դավիթի օրինակում։ Վերջին էջում գրված դողացող ձեռքով Ֆադեյը ավելացել էր մի նախադասություն. «Եթե դուք ուզում եք գտնել իրական ապացույցը, փնտրեք այն մարդուն, ով սեղմեց կոճակը։ Նրա անունը Վիկտոր Իվանովիչ Կուզնեցով։ Նա ապրում է Մոսկվայում, Արբաթ փողոցում, տուն համար 35, բնակարան համար 12։ Նա միակն է, ով կարող է ասել ամբողջ ճշմարտությունը»։ Մենք նայեցինք միմյանց, սրտերը բաբախումում էին։ Վիկտոր Կուզնեցով, այն մարդը, ով ղեկավարել էր խումբ Էպիցենտրը, ով սպառնացել էր նրանց, ով սպանել էր, ոտք տրնացել էր նրանց, ով սպանել էր Արամ Պետրոսյանին։ Եթե մենք կարողանայինք գտնել նրան, եթե մենք կարողանայինք ստիպել նրան խոսել, մենք կունենայինք վերջնական ապացույցը։ Բայց արդյոք նա դեռ ապրում էր։ Արդյոք նա դեռ այդ հասցեում էր։ Եվ ամենակարևորը, արդյոք նա կխոսեր մեզ հետ։ Երբ դու փնտրում ես մարդու, ով սպանել է տասնյակ մարդկանց, ոչ թե սեփական ձեռքերով, այլ հրամաններով, դու պատրաստ պետք է լինես, որ այդ մարդը կամ արդեն մեռած է, կամ թաքնված է այնքան խորը, որ երբեք չես գտնի նրան։ Վիկտոր Իվանովիչ Կուզնեցովը չէր սովորական մարդ։ Նա եղել էր KGB-ի գնդապետ, մասնագիտացված գաղտնի օպերացիաներում։ Մարդ, ով գիտեր, թե ինչպես անհետանալ, ինչպես փոխել ինքնություն, ինչպես ապրել ստվերում։ Երբ մենք ժամանեցինք Մոսկվա 1223 թվականի հոկտեմբերին, մենք գիտեինք, որ գտնելը նրան կլինի գրեթե անհնար։ Բայց մենք ունեինք հասցե՝ Արբաթ փողոց, տուն համար 35, բնակարան համար 12։ Մենք գնացինք այնտեղ։ Հին շենք, 5 հարկանի, կառուցված 1950-րդ թվականներին, պատերը ծածկված գրաֆիտիներով, դռները կոտրված։ Մենք բարձրացանք երկրորդ հարկ, գտանք բնակարան համար 12, զարկեցինք դուռը։ Ոչ ոք չպատասխանեց։ Մենք սպասեցինք, զարկեցինք նորից։ Վերջապես դուռը բացվեց, մի փոքր ճեղքով, եւ մենք տեսանք կնոջ աչքեր, ծեր, վախեցած, լի կասկածով։ «Ո՞վ եք դուք», հարցրեց նա։ Մենք ներկայացանք, բացատրեցինք, որ փնտրում ենք Վիկտոր Իվանովիչ Կուզնեցովին։ Կինը սառեց, աչքերը լայնացան։ «Նա մեռել է», ասաց նա արագ, 10 տարի առաջ, սրտի կաթված։ Նա փորձեց փակել դուռը, բայց մենք դրեցինք ոտքը միջև։ «Խնդրում ենք», ասացինք մենք։ «Մենք պետք է իմանանք ճշմարտությունը սպիտակի մասին։
Ձեր ամուսինը գիտեր ամեն ինչ։ Կինը նայեց մեզ երկար վայրկյաններ, ապա հառաչեց եւ բացեց դուռը։ Մտեք, ասաց նա։ Բայց արագ, եթե նրանք տեսնեն ձեզ այստեղ, մենք բոլորս մեռած ենք։ Ներսում բնակարանը փոքր էր, մութ, լի հին կահույքով։ Կինը, նրա անունը Լյուդմիլա էր, ասաց մեզ նստել, լցրեց թեյ։ Նա նստեց մեր դիմաց, ձեռքերը դողում էին։ Վիկտորը մեռավ 1213 թվականին, ասաց նա, սկսեց նա։ Բայց նա չմեռավ սրտի կաթվածից, նա սպանվեց։ Նա դադարեց, աչքերը լցվեցին արցունքներով։ Նրանք եկան գիշերը, 3 մարդ, դիմակներով, զենքերով։ Նրանք տարան նրան դուրս, եւ ես երբեք այլևս չտեսա նրան կենդանի։ Հաջորդ օրը ոստիկանությունը ասաց ինձ, որ նա գտնվել է Մոսկվա գետում, ընկած, մեռած։ Պաշտոնապես ինքնասպանություն։ Բայց Վիկտորը երբեք չէր խոսել ինքնասպանության մասին։ Նա սիրում էր կյանքը, սիրում էր ինձ, սիրում էր մեր թոռներին։ Նա դադարեց, սրբեց արցունքները։ Բայց ես գիտեմ, թե ինչու նրանք սպանեցին նրան, քանի որ նա սկսել էր խոսել։ Լյուդմիլան պատմեց, թե ինչպես Վիկտորը վերջին տարիներին փոխվել էր։ Նա դարձել էր լուռ, մտածկոտ, երբեմն արթնանում էր գիշերները պոռալով, քրտնած, կանչելով անուններ, որոնք Լյուդմիլան չէր ճանաչում։ Մի գիշեր, շարունակեց նա ասաց ինձ ամեն ինչ։ Նա պատմեց օպերացիա էպիցենտրի մասին, Սպիտակի մասին, այն մարդկանց մասին, ում նա սպանել էր կամ հրամայել սպանել։ Նա ասաց, որ չի կարող այլևս ապրել այդ գաղտնիքով, որ նա պետք է խոսի, նույնիսկ եթե դա նշանակում էր իր մահը։ Նա դադարեց, նայեց մեզ աչքերի մեջ։ Եվ նա սկսեց գրել։ Նա գրեց ամեն ինչ, յուրաքանչյուր մանրամասն, յուրաքանչյուր անուն, յուրաքանչյուր ամսաթուր, աքանչյուր ամսաթիվ։ Նա գրեց 150 էջ, ամբողջ ճշմարտությունը Սպիտակի մասին, եւ նա պատրաստվում էր հրապարակել այն։ Բայց նախքան նա կարողանար դա անել, նրանք եկան եւ սպանեցին նրան։ Որտեղ է այդ ձեռագիրը, հարցրինք մենք։ Լյուդմիլան հառաչեց։ Նրանք վերցրին այն, ասաց նա։ Երբ նրանք եկան, նրանք փնտրեցին ամենուր, գտան ձեռագիրը եւ վերցրին այն։ Բայց Վիկտորը խելացի էր։ Նա գիտեր, որ նրանք կգան։ Այդ պատճառով նա պատճենեց ամբողջ ձեռագիրը, ձայնագրեց այն աուդիո ժապավենների վրա, 10 ժապավեն, յուրաքանչյուրը 15 րոպե։ Եվ նա թաքցրեց դրանք մի վայրում, որտեղ նրանք երբեք չէին փնտրի։ Նա ոտքի ելավ, գնաց դեպի իր ննջասենյակը, վերադարձավ մի փոքր տուփով։ Ներսում էին 10 հին մագնիտոֆոնային ժապավեններ, յուրաքանչյուրը նշված թվերով, 1-ից մինչև 10։ Սրանք են, ասաց նա։ Սրանք են Վիկտորի վերջին խոսքերը։ Սրանք են ապացույցները, որոնք դուք փնտրում եք։ Նա տվեց մեզ տուփը, աչքերը լի վախով եւ որոշականությամբ։ Վերցրեք դրանք, լսեք դրանք եւ պատմեք աշխարհին ճշմարտությունը։ Մի թողեք, որ իմ ամուսինը մեռած լինի զուր։ Մենք վերադարձանք մեր հյուրանոց, փակեցինք դուռը, փակեցինք վարագույրները։ Մենք հանեցինք հին մագնիտոֆոնը, որը բերել էինք մեզ հետ, դրեցինք առաջին ժապավենը, սեղմեցինք play։ Վիկտոր Կուզնեցովի ձայնը լցվեց սենյակը, խորը, հանգիստ, բայց լի ցավով։ Իմ անունը Վիկտոր Իվանովիչ Կուզնեցով, սկսեց նա։ Ես եղել եմ KGB գնդապետ 30 տարի։ Ես ծառայել եմ իմ երկրին հավատարմորեն, կատարել եմ յուրաքանչյուր հրաման առանց հարցերի։ Բայց 1988 թվականին ինձ տրվեց հրաման, որը փոխեց ամեն ինչ։ Ինձ հրամայեցին ղեկավարել օպերացիա, որը կոչվում էր Էպիցենտր։ Օպերացիա, որը սպանեց 25000 անմեղ մարդու, եւ ես կատարեցի այդ հրամանը։ Հաջորդ 15 րոպեները Վիկտորը պատմեց ամեն ինչ։ Նա պատմեց, թե ինչպես օպերացիան պլանավորվեց Մոսկվայում 1986 թվականից սկսած։ Նա պատմեց, թե ինչպես գիտնականները մշակեցին տեխնոլոգիան, օգտագործելով ցածր հաճախականության ալիքներ, ստեղծելու արհեստական երկրաշարժներ։ Նա պատմեց, թե ինչպես Սպիտակը ընտրվեց որպես թիրախ, քանի որ այն գտնվում էր սեյսմիկ ակտիվ գոտում, եւ քանի որ Հայաստանը դարձել էր խնդրահարույց հանրապետություն։ Նա պատմեց, թե ինչպես սարքավորումները տեղափոխվեցին Սևանա լճի մոտ գիշերները, գաղտնի, եւ ինչպես դրանք տեղադրվեցին օբյեկտ 144-ում։ Եվ նա պատմեց, թե ինչպես դեկտեմբերի 7-ին 11 ժամին նա անձամբ տվեց հրամանը միացնել սարքերը։ Ես գիտեի, թե ինչ կլինի, ասաց նա, ձայնը կոտրվեց։ Ես գիտեի, որ 25000 մարդ կմահանա, բայց ես կատարեցի հրամանը, քանի որ ես սպա էի, եւ սպաները կատարում են հրամանները։ Երկրորդ ժապավենում Վիկտորը պատմեց խումբ Էպիցենտրի մասին, 12 մարդ, ովքեր գիտեին ամեն ինչ։ Նա պատմեց, թե ինչպես նա սպառնացել էր նրանց, ինչպես նա սպանել էր Արամ Պետրոսյանին, երբ նա հրաժարվեց երդվել։
Եվ նա պատմեց, թե ինչպես հաջորդ 10 տարիների ընթացքում նա հրամայեց սպանել մյուս 11 անդամներին, մեկ առ մեկ, դանդաղ, որպիսի ոչ ոք չկասկածի։ Ես սպանիչ եմ, ասաց նա։ Ես սպանել եմ ավելի շատ մարդկանց, քան կարող եմ հաշվել, բայց Սպիտակը դա ամենավատն էր։ Քանի որ այդ մարդիկը չէին թշնամիներ, նրանք էին իմ սեփական ժողովուրդը, եւ ես սպանեցի նրանց, քանի որ ինձ հրամայեցին։ Երրորդ ժապավենում Վիկտորը բացահայտեց ամենակարևոր գաղտնիքը, ով հրամայեց օպերացիան։ 1988 թվականի նոյեմբերի 15-ին, ասաց նա, ես ներկա էի հանդիպման Կրեմլում։ Սենյակում էին 6 մարդ՝ Միխայիլ Գորբաչով, Դմիտրի Յազով, Վլադիմիր Կրյուչկով եւ 3 գիտնական։ Գորբաչովը նստած էր գլխավոր սեղանի մոտ, լսում էր գիտնականների զեկույցը։ Երբ նրանք ավարտեցին, նա հարցրեց միայն մեկ բան. «Քանի զոհ»։ Գիտնականները պատասխանեցին 20-30 հազար։ Գորբաչովը լռեց երկար վայրկյաններ, ապա ասաց. «Ընդունելի է, շարունակեք»։ Եվ նա ստորագրեց հրամանը։ Վիկտորը դադարեց, շնչեց խորը։ Ես տեսա այդ ստորագրությունը։ Ես տեսա, թե ինչպես Միխայիլ Սերգեյևիչ Գորբաչովը, մարդը, ով խոսում էր խաղաղության մասին, ստորագրեց մահվան դատավճիռը 30 հազար հայերի համար։ Եվ ես երբեք չեմ մոռանա այդ պահը։ Մենք լսեցինք բոլոր 10 ժապավենները, 10 ժամ անընդմեջ։ Վիկտորը պատմեց ամեն ինչ, յուրաքանչյուր մանրամասն, յուրաքանչյուր անուն, յուրաքանչյուր ամչուր ամսաթիվ։ Նա պատմեց, թե ինչպես օպերացիան իրականացվեց, ինչպես ապացույցները ոչնչացվեցին, ինչպես ականատեսները լռեցվեցին։ Եվ նա պատմեց, թե ինչու նա վերջապես որոշեց խոսել։ Քանի որ ես չեմ կարող այլևս ապրել այս մեղքով, ասաց նա վերջին ժապավենում։ Ես ծեր եմ, հիվանդ եմ, ինձ մնացել է մի քանի տարի, եւ ես չեմ ուզում մեռնել այս գաղտնիքով։ Ես ուզում եմ, որ աշխարհը իմանա ճշմարտությունը։ Ես ուզում եմ, որ Սպիտակի զոհերը իմանան, որ նրանք չմեռան բնության պատճառով, այլ մարդկանց պատճառով։ Եվ ես ուզում եմ, որ այն մարդիկը, ովքեր հրամայեցին այս սարսափելի ոճիրը, պատասխան տան։ Ժապավենը ավարտվեց լռությամբ։ Մենք նստեցինք չկարողանալով շարժվել, չկարողանալով խոսել։ Մենք ունեինք ամեն ինչ, ամբողջ ապացույցը, ամբողջ ճշմարտությունը։ Հիմա մենք պետք է որոշեինք, ինչ անել դրանով։ Երբ ճշմարտությունը այնքան սարսափելի է, որ մարդիկ չեն ուզում հավատալ դրան, երբ ապացույցները այնքան ուժեղ են, որ դրանք չեն կարող ժխտվել, երբ պատմությունը պատրաստ է վերագրվել, դու պետք է ընտրես լռել եւ ապահով մնալ, թե խոսել եւ ռիսկի դնել ամեն ինչ։ Մենք ընտրեցինք խոսել։ 1223 թվականի նոյեմբերին մենք վերադարձանք Երևան, բեռնված ապացույցներով, որոնք կարող էին փոխել պատմությունը։ Մենք ունեինք Ֆադեի տետրերը, Իգորի փաստաթղթերը, Վարդանի ձայնագրությունը, Գևորգի վկայությունը, Օբյեկտ 0-ի ֆայլերը, Սուսաննայի հիշողությունները եւ Վիկտորի խոստովանությունը։ Մենք ունեինք ամեն ինչ, ինչ պետք էր, ապացուցելու, որ Սպիտակի երկրաշարժը չէր բնական աղետ, այլ ռազմական օպերացիա, պլանավորված եւ իրականացված Խորհրդային Միության կողմից, հաստատված Միխայիլ Գորբաչովի կողմից։ Բայց մենք նաեւ գիտեինք, որ հրապարակելը այս ապացույցները կլիներ վտանգավոր։ Գևորգը զգուշացրել էր մեզ, որ կազմակերպությունը, որը սպանել էր խումբ Էպիցենտրի անդամներին, դեռ գործում էր։ Լյուդմիլան ասել էր մեզ, որ նրանք սպանել էին Վիկտորին, երբ նա փորձել էր խոսել։ Մենք գիտեինք, որ եթե մենք հրապարակեինք այս պատմությունը, մենք կդառնայինք հաջորդ թիրախները։ Բայց մենք նաև գիտեինք, որ մենք չէինք կարող լռել։ 25,000 մարդ մեռավ Սպիտակում։ Նրանք արժանի էին ճշմարտությանը, նրանց ընտանիքները արժանի էին ճշմարտությանը, եւ աշխարհը արժանի էր իմանալ, թե ինչ իրականում տեղի ունեցավ։ Մենք սկսեցինք աշխատել փաստագրական ֆիլմի վրա։ Մենք հարցազրույցներ վերցրինք բոլոր ականատեսներից՝ Վարդանից, Իգորից, Գևորգից, Սուսաննայից, Լյուդմիլայից։ Մենք նկարեցինք բոլոր փաստաթղթերը, բոլոր սեյսմոգրամները, բոլոր ֆայլերը օբյեկտ 0-ից։ Մենք թարգմանեցինք Վիկտորի ձայնագրությունները, ստեղծեցինք ենթագրեր, ավելացրինք արխիվային կադրեր Սպիտակից, ավերակները, փրկարարական աշխատանքները, զոհերի դագաղները։ Մենք աշխատեցինք 6 ամիս անընդմեջ, քնելով 3-4 ժամ գիշերը, ուտելով սենդվիչներ մեր համակարգիչների առաջ, վախենալով յուրաքանչյուր անծանոթ ձայնից, յուրաքանչյուր անծանոթ մարդուց փողոցում։ Բայց մենք չդադարեցինք։ Քանի որ մենք գիտեինք, որ եթե մենք դադարեինք, ճշմարտությունը կմնար թաքնված հավերժ։ 1224 թվականի դեկտեմբերի 7-ին, ճիշտ 36 տարի անց Սպիտակի աղետից, մենք հրապարակեցինք մեր փաստագրական ֆիլմը։ Մենք վերբեռնեցինք այն YouTube-ում, տարածեցինք սոցիալական ցանցերում, ուղարկեցինք հղումները լրատվամիջոցներին, Հայաստանում, Ռուսաստանում, ամբողջ աշխարհում։
Առաջին 24 ժամվա ընթացքում ֆիլմը դիտվեց 100,000 անգամ, երկրորդ օրը 1 միլիոն անգամ, մեկ շաբաթ անց 10 միլիոն անգամ։ Մարդիկ սկսեցին խոսել, քննարկել, վիճել։ Ոմանք ասացին, որ մենք ստում ենք, որ մեր ապացույցները կեղծ են, որ մենք փորձում ենք ստեղծել սենսացիա։ Բայց ուրիշներ հավատացին։ Նրանք տեսան ապացույցները, լսեցին ականատեսների վկայությունները, կարդացին փաստաթղթերը։ Եվ նրանք սկսեցին պապահանջել պատասխաններ։ Հայաստանի կառավարությունը հրապարակեց հայտարարություն, ասելով, որ նրանք կուսումնասիրեն մեր պնդումները։ Ռուսաստանի կառավարությունը մերժեց մեր ապացույցները, ասելով, որ Սպիտակի երկրաշարժը բնական աղետ էր եւ որ մեր փաստագրական ֆիլմը քարոզչություն է։ Բայց Միխայիլ Գորբաչովը լռեց։ Նա չտվեց հարցազրույց, չհրապարակեց հայտարարություն, չպատասխանեց մեր մեղադրանքներին։ Նա պարզապես լռեց։ Եվ այդ լռությունը ավելի բարձրաձայն էր, քան ցանկացած բառ։ Քանի որ եթե նա անմեղ էր, եթե մեր մեղադրանքները սուտ էին, ինչու նա չպաշտպանվեց։ Ինչու նա չցույց տվեց ապացույցներ, որ մենք սխալվում ենք։ Նրա լռությունն էր ամենամեծ խոստովանությունը։ Բայց ճշմարտությունը բացահայտելը չբերեց արդարություն։ Գորբաչովը չձերբակալվեց, չդատվեց, չպատժվեց։ Նա շարունակեց ապրել իր հարմարավետ կյանքը Մոսկվայում, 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 ապրել իր հարմարավետ։ Դուք տեսնում եք նոր քաղաք, վերակառուցված, ժամանակակից, լի կյանքով։ Բայց եթե դուք խոսեք այնտեղ ապրող մարդկանց հետ, եթե դուք հարցնեք նրանց երկրաշարժի մասին, նրանք կպատմեն ձեզ ոչ թե բնական աղետի մասին, այլ դավադրության մասին։ Նրանք կպատմեն ձեզ, թե ինչպես նրանց սիրելիները մեռան ոչ թե Աստծո կամքով, այլ մարդկանց որոշմամբ։ Եվ նրանք կպատմեն ձեզ, որ նրանք երբեք չեն մոռանա, երբեք չեն ների, երբեք չեն դադարի պահանջել արդարություն, քանի որ ճշմարտությունը այժմ դուրս է։ Եվ ճշմարտությունը չի կարող թաքնվել հավերժ։ Բայց մի հարց մնում է անպատասխան։ Եթե Խորհրդային Միությունը կարող էր ստեղծել երկրաշարժ 1988 թվականին, ինչ այլ աղետներ են եղել արհեստական։ Քանի այլ քաղաքներ են ոչնչացվել գաղտնի օպերացիաներով։ Քանի այլ հազարավոր մարդիկ են մեռել, քանի որ իրենց կառավարությունները որոշեցին, որ նրանց կյանքերը ընդունելի են զոհաբերության համար։ Մենք չգիտենք պատասխանները այս հարցերին, բայց մենք գիտենք մեկ բան. ճշմարտությունը միշտ գտնում է իր ճանապարհը դեպի լույս։ Կարող է տևել 10 տարի, 20 տարի, 35 տարի, բայց վերջապես ճշմարտությունը դուրս է գալիս։ Եվ երբ այն դուրս է գալիս, այն փոխում է ամեն ինչ։ Սպիտակի պատմությունը ավարտված չէ, դա միայն սկիզբն է։ Սկիզբ մի ավելի մեծ պատմություն իշխանության, դավադրության, դավաճանության մասին։ Պատմություն այն մասին, թե ինչ տեղի է գալիս, երբ կառավարությունները որոշում են, որ նրանց քաղաքական նպատակները ավելի կարևոր են, քան մարդկային կյանքերը։ Եվ պատմություն այն մասին, թե ինչպես սովորական մարդիկ, ինչպես Ֆադեյ Սարգսյանը, Վարդան Գրիգորյանը, Իգոր Պետրովիչ Վոլկովը, Գևորգ Հավաքյանը, Սուսաննա Մանուկյանը, Վիկտոր Կուզնեցովը կարող են փոխել պատմությունը, պարզապես ասելով ճշմարտությունը։ Նրանք վախեցան, տառապեցին, կորցրին ամեն ինչ, բայց նրանք խոսեցին։ Եվ նրանց ձայները հասան մեզ 35 տարի անց։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք հետևել եք այս ողբերգական պատմությանը մինչև վերջ, գրեք մեկնաբանություններում, թե որ քաղաքից եք։ Մեզ համար կարևոր է իմանալ, թե որտեղ է Ֆադեյ Սարգսյանը դեռ հիշվում։ Եվ բաժանորդագրվեք